Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն բոլորիդ։ Կփորձենք ամեն ինչ անել ձեր ակնկալիքներն ու սպասելիքներն արդարացնելու համար։ Եվ հենց այդ ճանապարհին առաջին սիրով խոսքը տալիս մեր առաջին բանախոսին։ Շատ շնորհակալ եմ նախ Արթուր ոչ աշխատանքային օրը մեզ հետ անցկացնելու համար։ Մեր առաջին հյուրը, մեր առաջին բանախոսը բազմակողմանի տեղեկատվության ինստիտուտ Հայաստան կազմակերպության տնօրեն, մեդիա փորձագետ Արթուր Պապյանն է։ Արթուր ջան, սիրով հարցակը տալիս եմ քեզ։ Ես մի քիչ ինտերնետավայրից ծանոթանամ, մի անգամից չաթին դրեցի իմ ներկայությունները ինտերնետային, որ ձեռի տակ ունենանք։ Իրականում սա հին պատմություն է, ես շատ վաղուց հայտնի եմ որպես դիտորդ։ Չգիտեմ ինչի, այդ դիտորդություն անելու է կապ չունի, պարզապես շատ շուտ 2002-3 թվականներին կար Հայաստանում բլոգ, կոչվում էր բլոգերը, ու այնտեղ ամեն մարդ ինչ որ նիքնեյմով էր հանդես գալի, իմ նիքնեյմը Observer էր, Armenian Observer, այսինքն Հայաստանում մեկնաբան իրականում, հա, բառն էր, բայց այդ բառը, որ փորձում էի հայերեն թարգմանել, ինչ որ մեկնաբանը չէր տզում, դիտորդ գրեցի, որտեղ շատ արտասահմանցիներ կար, Դայթորդ էին կարդում, հենց իրանց ոճի մեջ, բայց կարողանում էին կարդալ, իսկ որ մեկնաբանը ասում, շուխը ինչում էին, մեկնաբանը, այսպես ինչ որ բան էր, հենց ամոնս մնաց դիտորդ։ Ու սաղտերում ես այդպես եմ կասված, ժամանակի երկար վարում էի dictort.com բլոգը, այդպես այդ կարգի ինչ-որ տարբեր պատմություն է, ես նաև իրական ավելի սկսել եմ փորձելով վեբսայտեր սարքել, բայց ոչ ոք չէր ուզում վեբսայտ սարքել, 90-ականների վերջին, ասում են դեր ինչ պետք է, ինչ ինտերնետ այ մա, հա, տեսա ոչ ոք չի ուզում, այդ գործի մեջ փող չկա, գնացի տարա լրագրող, ոգաց հիմա մտածում եմ տեսնես ճիշտ եմ արել թե չէ։ Հետո ես շատ երկար տարբեր լրատվամիջոցներում աշխատում եմ, վերջին լրատվամիջոցը որ աշխատել եմ 2008-ից 2019 թվականներին Ազատություն ռադիոկայանն էր, իսկ հիմա էլի ես մեդիայոտ մարդ եմ մնում, իմ ընկերս Ավել Մարտիրոսյանի հետ մենք հիմա շուտ կիբերշապատ ենք անում, այսօր առավոտյան ունենք նկարել եք մեր նոր հաղորդաշարը Ֆեյքա քաղաքում, այսպես դրամար եթե դուք խոսելուց հետո հա մեր ինչ-որ հարցեր կունենաք մեդիա, production, blogging, այս ցիկլի ցանկացած թեմայով, արդեն երևի իմացաք այս տվածասրահներից, որով կարող եք ինձ հետ կապել։ Այսօր մենք իրականում խոսելու ենք և մեդիայի, և մի քիչ հաստերի ստուգման ու հարակից թեմաների հետ, իրականում շատ արագ ասեմ պարզապես, քանի որ շնորհակալություն Ամշիկին, որ կազմակերպության մասին էլ հիշատակեց, մեր կազմակերպության մասին արժի իմանաք հետևյալը, որ դա այս կազմակերպությունը MDI.am, մենք անում ենք այսպես կոչված թվային աջակցություն քաղաքասարության համար պորտալ, դա այդպես կայքնը Cyber Hub-ը է, որտեղ կոնտակտներ դրվում կան, և եթե դուք որպես ակտիվիստներ, որպես քաղաքացիական հասարակություն, որպես լրագրողներ, ինչ-որ հարցակումների եք ենթարկվում հակերային և այլն և այլն, դուք կարող եք դիմել մեզ, կամ եթե վտանգներ կան, խնդիրներ կան, անվտանգության հետ կապված, կարող եք դիմել մեզ, և մենք մեծ հաճույքով ձեզ կփորձենք օգնել, եթե ձեր մոտ վիրուսներ կան, կփորձենք դրանք հետ ազոտել, և մենք նաև զեկույցներ ենք անում տարեկան և այլն, այսինքն ես ուղղությամբ ևս մենք շատ ուրախ կլինենք ձեզ հետ աշխատել, ցավոք սրտի ես վերջես շատ հաճախ մեզ դիմում են երկու տիպի հարցերով, մեկը կրիպտովիրուս են ընկնում ու չգիտեն ինչ անել, և երկրորդը, որ ավելի տխուր դեպք է, երևի ինչ-որ անհետ կորած ինվոլների հարազատներ են դիմում, ինչ-որ կոդ վիդեոներ, ֆոտոներ ունենում, փորձում են, խնդրում են մեզ օգնել, փորձենք դեղորոշել, հասկանալ տա որտեղ է նկարանվել, և այստեղ նույնպես փաստերի ստուգման գործիքները լինում են օգտակար։ Ամեն դեպքում վերադառնալով մեր փունկտ թեմային, մեդիագրագիտությանը, ես մի հատ ուզելու եմ նաև փորձել տեսնել, թե արդյոք ձեր ինտերակտիվության գործիքները աշխատում են թե չէ, բայց նայեք, ես ուզում եմ, որ դուք մի քիչ ասում եմ հաճույք ստանաք, ազատ զգաք ձեզ, և եթե խոսելու բան ունեք, հարց ունեք, խնդրում եմ պարզապես այդ միկրոֆոնը անմյութ արեք ու ասեք, հա,
բացի այդ երևի գիտեք, որ այս participants կոճակին որտակ, այստեղ քվեարկության գործիքներ կան, կարելի է բթամատ տնել, ծամ տալ, ես շատ գիտեմ ինչ, հետո մի հատ կոճակների տեղերը ձեր մոտ հայտնաբերեք, եւ եթե հարցեր կլինեն, փորձեք ինչ-որ մի կերպ այդ հարցերով ռեակցիա տալ, որպեսզի ես էլ հասկանամ, ես ինչ-որ դեպքում ես հարցեր կտամ, կփորձեմ հասկանալ հա չէ, ճիշտ է, սխալ է եւ այլն եւ այլն։ Բայց սկսենք նրանից, թե ինչ է մեդիան։ Եթե տեսեք, վերջին շրջանում մեդիան շատ ացել է մեր կյանքում, այսինքն մարդու ուղեղը ժամանակին երևի պատրաստված էլ չի եղել այսքան մեդիա տեսնելու։ Վերջերս շոր հոդվածում կարդում էի, որ մարդը հիմա մեկ օրում կարող է կարդա եւ ստիպված լինի տեսնել այնքան ինֆորմացիա, ինչքան նախկինում, ասենք 200-300 տարի առաջ մարդ կարող մի տարվա ընթացքում տեսնել։ Այդ ծավալի ինֆորմացիա մարսելը, դրա հետ գլուխ բերելը դա բավական բարդ։ Մեդիան ամեն տեղ էկրանով, հայտարարություններով, չգիտեմ, քայլելուց, տեսնելու շրջանում ամեն տեղ։ Եվ իհարկե հարց է առաջանում այդ մեդիայի հետ մենք ինչ ենք անում, մեդիայի ինչքանն է, այսպես ասած, կպնում մնում, ինչքանն է կպնում մնում, հա, ընդհանրապես գոլում, դրա հետ կապված ես ուզում ձեզ 2-3 հարց տալ, ամեն հասկանանք բոլորը տեստեղ եք լսում եք, թե մենակ սև էկրանները անուն ազգանուններով է ցուցակում։ Եկեք սկսենք նրանից, թե այսօր ինչ եք կարդացել, որ տպավորվել է առավոտից տեքստ, տեքստային ինչ-որ բան կարդացել եք, որ տպավորվել է։ Կարող է լինի հայտարարություն, գովազդ, շուր հոդված, ստատուս, կընտրեմ, կամ տարբերակներ։ Հա, ես կարդացել եմ։ Կընտրեմ, ինչ։ Ստատուսներից Նարեկ Սարգսյանի ստատուսն է, տենց հիմա որ հիշեցի, պահի տակ ինձ մտքիս եկավ։ Նարեկ Սարգսյանի ճարտարապետ։ Չէ, ինքը երաժիշտը, տենց ու ինչ-որ ակտիվ է կոմիտեից։ Okay, ուրիշ ինչ-որ տարբերակներ կան կարդալու։ Նամականիշ, դրոշմանիշ, հացի վրա եցիկ հետ կա։ Չէ։ Տեքստը լա հիշեք, ինչ-որ մի բան։ Так, եկեք խոսենք տեսանյութերից։ Այսօր առավոտից հաստատ Instagram-ներ, Facebook-յան story-ներ, լիքը վիդեոներ եք տեսել։ Հեռուստատեսություն, չգիտեմ, ինչ որ բան տպավորվել է, հիշում եք առավոտից։ Ու բավականին նյութեր եւ հատկապես տեսանյութեր կան, կարծեմ Հայաստանի առաջին հանրային ալիքներ տեղադրել ինչ-որ բան Facebook-ում, դա տպավորվել է, դա հիշում եմ։ Իսկ ուրիշ ինչ-որ տպավորություններ կան մյուսների մոտ։ Ես մի բան ասեմ, իհարկե, այնքան շատ բան ենք նայել ու երևի լսել, որ հիմա երբ վարձնում եք կոնկրետ ինչ-որ մի բանը չի գալի մտքներից, որ ասենք։ Այդ էլ շատ մերսի այս խոսքերի համար, որովհետև հենց էս էի ուզում ես, որպեսզի մենք խոսենք այս էս մասին։ Այսինքն տեսեք, մենք առավոտից օրինակ ես եկա, հարյուրավոր ստատուսներ եմ տեսել, ինչ-որ սթորիներ, ինչ-որ TikTok-ում վիդեոներ եւ այլն, ու ասենք հիմա որ փորձում եմ անցած օրը վերելուցել, շատ քիչ բան է տպավորվել, հա։ Ինչու ասենք, օրինակ կարող եք մտածել, փորձել այդ մասին ինչ-որ մի կարծիք վերլուծություն ասենք, այդքան տեսանյութ եք տեսել, ի՞նչն է պատճառը, որ գրեթե ոչինչ չենք հիշում, չի տպավորվում։ Իմ կարծիքով տենց ինչ-որ արժեքավոր կամ հիմնավոր մի բան չի եղել, որ մեզ պետք է դրա համար։ Այո, շատ հնարավոր է, ուրիշ կարծիք կա։ Բացի այդ ինֆորմացիայի հոսքը, այսինքն շարունակ ինչ-որ ինֆորմացիա անցնելը ուղղակի ֆիլտրումը, հա, ու առանձնացնումը, ինչ-որ առաջնային, երկրորդական, չորրորդական, ու արդյունքում ունենք այն, ինչ ունենք, այսինքն նորվա վերջում համակարճային մասնակետը ասեի ժոստկի դիսկը լսվել է, ինչ-որ նման մի բան։ Դա եկեք մի հատ էլ փորձենք քվեարկությամբ էս մի բան անենք, թող այն մարդիկ, ովքեր օրվա ավելի մեծ ժամ հատվածը դրամադրել են հեռուստացույցին, որևէ մի ձևի նշանանել, ասում, բթամատով կամ չգիտեմ ինչով, Zoom-ի որևէ կոչով, ես տնեմ։ Կարող եք փորձել։ Ապա
հեռախոսով է հատկապես դժվար տակ գտնել կոճակներ, բայց կուզենայի նա գտնեք համել համոզենք, որ կոնֆի մոտ այդ կոճակներն աշխատում են։ Օրինակ կարող եք մտնել party sequence menu-ում, որտեղ ես տնեմ, guys, sense։ Ես կտեսնեմ։ Եթե չեք գտնում տեղը, լավ, ոչինչ, ձեր չտանջեմ։ Okay. Լավ, եկեք ես կարծիք հայտնեմ, եթե սխալ եմ ասում, ասեմ, որ ձերից ոչ մեկը այսօր ամենաշատ ժամանակը հեռուստացույցով չի հասկացրել։ Եթե սխալ եմ, ինչ որ մեկը թա ասի։ Ես նույնիսկ չգիտեմ, համարձակություն կվերցնեմ ասելու, որ դուք այսօր ամենաշատը ժամանակ հասկացրել եք հեռախոսի մեջ։ Հեռախոսի հետ ճիշտ եմ ասում, կամ մարդ որ այդպես չի։ Հեռախոս նկատի ունեք առհասարակ device, որևէ, չգիտեմ, ինտերնետ որպես այդպեսին, թե ինստրումով էլի։ Ես նկատի ունեմ այն սարքը, որով դուք սպառում եք ձեր մեդիաները, հա, ասենք ամենաշատ ինչով։ Հեռուստացույցով յուրաքանչյուրի սորը սկսվում է հեռախոսից, հեռախոս ենք հենց արտանում ենք, հեռախոս ենք վերցնում։ Այո, ճիշտ այդպես։ Ոնցորում ասեմ, որ այստեղ բաժանումներ են մի քիչ շատ արհեստական, որտեղ այդ ժամանակակից համակարգիչների հեռուստացույցերի մեջ արդեն մինի համակարգիչներ կան դրված, հեռախոսը ինքը հենց իրենով լրիվ համակարգչային կառուցված ունի, եւ եթե վերանանք ամեն ինչից, կարելի ասել, որ այս բոլորս էլ ավելի շատ ժամանակ անցկացնում ենք համակարգիչներում։ Ձեր մեջ մարդիկ կային, որ կարծեմ լսեցի, որ ինչ-որ մեկն ասում էր, որ Edge-ը կարող, հա, կարծեմ Մարիանը, հա, channel-ը կարող։ Կամ մարդիկ ձեր մեջ, ովքեր YouTube-ում, TikTok-ում, Instagram-ում կամ Facebook-ում իրենց ալիքները կամ Edge-երում են, որտեղ կոնտենտ են ստեղծում։ Այո, եթե Telegram-ը հաշվում է։ Իհարկե հաշվում է։ Telegram-ը այսօր դառնում է շատ-շատ կարևոր channel։ Այո։ Ես եւ Մարիանը միացնենք վարում Telegram-ի channel-ը, հասկացա։ Հետո հղումը chat-ում կամ ինձը գցեք, ես ձեռքի տակ ունենամ հետևեմ, հա, մեծ աճիկ։ Գցեմ, հենց հիմա։ Շատ լավ։ Ձեր մեջ մարդ կա բլոգավար։ Չէ, ոնց որ։ Բլոգ բանաստեղծություններ գրել, քան որ էսօր հիշեցինք, որ ծննդյան օր կա նշանակում, հա, կան էլի մի մարդիկ, գլխով առնելով տեսնում։ Նկարիչներ, նկարողներ եւ նաեւ կարելի է դիսերան ասեմ, թե կերավեստական ֆոտոներ անում։ Ռեակցիաները փորձում են տեսնել։ Շատ լավ, մոտավորապես իմացանք մենք ովքեր ենք, ինչ լսան ենք։ Եկեք հիմա մի քիչ ավելի խոսենք, մի փոքր խոսենք մեդիայի մասին, խոսենք նաեւ լրագրության դերի, քննիների ազդեցության մասին, հա՞։ Բայց որպեսզի այդ մասին խոսենք, մենք ուզում խնդրում նայեք այս նկարին եւ դից առած քաշվելու միկրոֆոնը բացեք, ասեք իր մասին ինչ կարծիք եք բնավորության գծեր այս նկարի մեջ երևացող ու Սկարլետ Յոհանսենը Black Widow-ի դերում իհարկե։ Ինչ ինչպիսի նա, կարող եք ասել։ Համարձակ։ Այո։ Համարձակ, ուրիշ։ Ուժեղ։ Ագրեսիվ։ Ուժեղ, համարձակ, ագրեսիվ։ Okay։ Նպատակահուված։ Երկու բան, այո, նպատակահուված, մի բան էլ կարծեմ վալտերներ ասում են։ Ինքնավստահ բառը։ Ինքնավստահ, հրաշք։ Okay, եկեք մի հատ այս մասին նայենք։ Այս պապիկին ճանաչում եք։ Ինչ կարծիք եք իր մասին, ո՞նց է ինքը։ Բնավորություն։ Բարի, բարի, հա։ Բարի, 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 բարի։ Ազնիվ։ Եկեք այն մյուս լայդը ոնց որ տեսակ եմ մեկից ցույց տամ։ Իր մասին ի՞նչ կարծիք եք։ Յա, այնը իր մասին կարծիք չունեմ։ Ի՞նչ փոխվել էստը։ Ահրական։ Տաղանդավոր։ Տաղանդավոր։ Ուժեղ։ Իսկ բնավորության կամ չգիտեմ։ Ահա, ուժեղ, տաղանդավոր։ Նպատակասլաց, նպատակասլաց։ Այո, այո, շատ լավ։ Ասեմ ձեզ, ճիշտ ու սխալ կարծիքը չկա իրականում, մենք դրա մասին էլի խոսենք, բայց ինձ այս մասն է հետաքրքրում։ Լսեք, դուք սովորաբար մարդու մասին ո՞նց եք կարծիք ասում, իր շփվելով, չէ՞։ Իսկ այս մարդկանց մասին այսքան կարծիքներ ասացիք, հա, նպատակասը լավ, որոն պապը բարի, իսկ այն դեռ նպատակով ված, ուժը։ Խնդիրը ինչու՞ն է։
դուք այս մարդկանց հետ անձամբ երբևէ չեք շփվել, չէ՞։ Եթե ինչ-որ մեկը շփվել է, ասացեք, հետո գամ ձեր վրա նստած այդ աստղային փոշուց մի քիչ վերցնեմ։ Այսինքն սովորաբար ո՞նց է տեղը մարդու շփումը, ծանոթությունը, ո՞նց է կարտի կազմում։ Շփվում եք իր հետ, հա, ինչ-որ խոսում եք, զրուցում եք, ինչ-որ տարբեր իրավիճակներ դիտում եք եւ իր մասով կարծիք ունեք, բայց այս մարդկանց դուք չեք ճանաչում։ Ուստեղից հարց առաջանում, որտեղից ձեր մոտ այդ կարծիքները, հա։ Իհարկե դուք իրանց հետ շփվել եք մեդիաներով, չէ՞, ճիշտ եմ ասում։ Ֆիլմում եք տեսել, ինչ-որ լուրեր եք տեսել, այդ խոսածածները, իրենց խոսքերը, իրենց այդ հարցազրույցները միջնորդված լրատվամիջոցներով եք տեսել եւ ձեր մոտ տպավորվել են, հա, այդ տարբեր կարծիքները, մեկի դեպքում ուժը, մյուսի դեպքում նպատակասուլաց, մյուսի դեպքում բարի։ Հարց է առաջանում, հա, որտեղից է այս կարծիքները։ Ու երևի պատասխանը կարելի ասել, որ մարդիկ սովորաբար պատրաստական են ընդունել մի բան որպես ճշմարտություն, եթե դա շատ է կրկնվում։ Եվ դա մասին ասում են ինչ-որ արդյուններ, որոնց դու համարում ես հեղինակություն, հա։ Եվ մեկը, երկուսը, երեք ասացին, դու սկսում ես մտածել, որ հա, սաղս նույն բանն են ասում, երևի դա ցել կլինի, չէ՞, մոտապես։ Իսկ մեդիան դա նաև ամեն ինչից բացի շատ հզոր ռիպիտը, անընդհատ կրկնելու, տարածելու, տարբեր տեսանկյուններից հիշեցնելու, եւ նաեւ մեդիան մեզ կարողանում է մեզ հետ բերել, մեր մեջ հետաքրքրություն առաջացնել այնպիսի բաների նկատմամբ, որ մեզնից շատ ու շատ հեռու է, ասենք մեր անքարոյա կյանքում կա երբեք Սկարլետ Յոհանսենին չհանդիպեք, կամ Բենոյին 1001 միամիտ տեղը պատահաբար Երևանում, բայց այս մարդկանց նկատմամբ մեր հետաքրքրությունը մեդիայի միջոցով է առաջանում, կամ օրինակ այս տղային ճանաչում ենք, սա Նավալնին է, իրեն բերման են ենթարկում, Ռուսաստանցի քաղաքացի անգործիչ, հնարավոր է ոչ ճանաչեք, բայց այս երկու պապիկներին հաստատ կճանաչեք, հա, ճանաչում եք, հա, ոնց որ մեկը այո, երկու հատ իրենց համար ամերիկացի պապիկներ են, բայց մենք ճանաչում ենք, այնպես չի, էլի իհարկե ամեն ինչ մեդիայի միջոցով է։ Նայեք, մեդիան փորձում է մեզ նաև, մեդիան մեզ օգնում է իմանալ շատ բաներ, որ գուցե մեր առօրյա կյանքի հետ ունենալու կապչներ, այն նույնիսկ երկու պապին են, բայց իրենք շատ անմիջական ազդեցություն ունեն, ու գոնակ կա ավարտակ, որ եթե Թրամփի տեղը Բայդենը լիներ Ամերիկայի նախագահ, գուցե հրաբերական պատերազմ չլիներ կամ այլ ընթացք ունենա, չգիտեմ, համաձայն եք այդ ձևակերպման հետ, թե ոչ։ Չեք, չեմ ստիպում, որ ինչ-որ մի բան ասեք, բայց նայեք, մեդիան մեզ օգնում է մի քանի բան, արդեն մենք սկսեցինք մեդիայի մասին իմանալ, նախ ինքը շատ կրկնելով ինչ-որ թեմա մեզ մեր մոտ ամրապնդում ինչ-որ համոզմունքներ, երկրորդ, մեդիան կարողանում է մեզ հետաքրքրել այնպիսի բանով, որ մեզանից հեռու են, մեդիան նաև մեր հետաքրքրությունը գրավում է դրամատիկ իրադարձություններով, էմոցիաներով, օրինակ Նավալնի ձերբակալությունը կամ Թրամփի հաջող հետևորդները մտնում են Ամերիկայի կապիտոլ։ Եվ ինչ-որ դեպքում մարդիկ փորձում են նաև մեդիայում գտնել են ինչ-որ իրենց օգնում է խուսափել առօրյա հոգսերից, հա, ծանրալի իրականությունից։ Ես ինքս օրինակ շատ մեղավոր եմ, եւ ես այլևս չեմ կարողանում ծանրանալ, ասենք եթե իմ երեխա ժամանակ հնարավոր ինչ-որ ժամանակ մնալ ու ծանրացած լինել, ոչ մի բան չանեմ, այսօր գրեթե դա անհնար է դարձել, անընդհատ ձեռի տակ հարման ինչ-որ մի մեդիա կա, որը կարող ես օգտագործել։ Այս սերիալը երևի շատ է ճանաչում եք, Full House-ը, հա, մարդիկ այսպիսի բաներով փորձում են նաև ծրվել առօրյա կյանքից, հետաքրքրվել, իսկ այ Քարդաշյանները, որոնց դուք տեսնում եք, հա, լրիվ այլ մի թեմա է, մեզ հայրերիս համար նրանք հետաքրքիր են, որտեղ ազգանունը հայկական է բնականաբար, բայց օրինակ ինձ շատ ամերիկացի ծանոթներ ընկերներ ուղղակի զարմանքով է ասում, թե իրենք էլ չեն հասկանում ինչու են իրենք այսքան հետաքրքրվում Քարդաշյաններով, հա, ես ընդհանրապես տարբեր տիպի մեդիաների մասին, ու մենք մի քիչ հետո նորից կխոսենք, բայց նաև ես ուզում եմ մենք ավելի խորանանք ոչ թե ուղղակի այսպիսի շեղող մեդիաներով, ինչպես Քարդաշյանները կամ Full House-ն են, հա, այլ մի քիչ խոսենք նաև լրատվական մեդիաների մասին, որովհետև այստեղ ավելի կարևոր ենթաթեմաներ կա։
եկեք դրա համար ես ձեզ էլի մի քիչ հարցակող խանեմ, հա։ Այս էկրանին տեսնում եք մի քանի հարցեր, մի քանի վերնագրեր, ուզում ձեզ հարցնել, մնանք այս առաջին վերնագիրը, դելֆինները լողում են ջրում, սա լուր է թե ոչ։ Չէ, սա փաստ է։ Շատ լավ։ Իսկ այս ուսուցիչը տաս է հարցել աշակերտին, էլի փաստ է։ Սա լուր է։ Դա լուր է, թե փաստ է։ Դա լուր է։ Լավ, լավ է։ Չէ, չէ ու հա չկա, ժոք։ Կարևոր չի։ Մյուս շաբաթ ձուն է սպասում, սա ինչ է, լուր է թե չէ։ Լուր է։ Մարդը շուն է գծել։ Լուր է։ Մարդը, այ։ Մարդը շուն է գծել։ Երևի է լուր։ Տեսեք, հայտնի ասած պասկա, ասում են, շունը մարդ է գծել, դա լուր չէ, մարդը շուն է գծել, դա լուր է։ Այսպեսի լրագրողական, ասենք մեջ լրագրողներ կան, գիտեն, ասում տա շուտ հայտնի ասած պասկա է լրագրության մեջ, և ես ինչի համար ես ես նախադասություն էլ ձեզ բերեցի, իրականն այդ ես դեկտեմբերի 31-ը ոչ աշխատանքային օր է, հա։ Ես նախադասությունը ինչ-որ կոնտեքստներում կարող է լուր դառնա, ինչ-որ կոնտեքստներում չէ։ Այսինքն, եթե այսօր դեկտեմբերի 30-ն է, ու ես, չգիտեմ, հայտարարվել է նախորդ, որ դեկտեմբերի 31-ը աշխատանքային օր է լինելու, մեկ էլ հանգարց հայտարարում է, որ ոչ աշխատանքային օր, ինքը լուր է դառնում, որտեղ կարևորվում։ Բայց եթե չէ, սա ընդամենը ինչ-որ մի փաստ է, որ ամեն տարի կկրկնվում է։ Այսինքն, սա մեզ օգնում է մի փոքր ավելի ձևակերպել, թե ինչ է լուր, հա, երբ է ինչ-որ մի բանը դառնում լրատվական, երբ դա նոր է, հա, ասենք, երբ դա հետաքրքիր է, երբ դա յուրօրինակ է, մարդավոր, կարևոր, կարևոր ասելով կոնկրետ այդ լուրը սպառող կոնկրետ նշանակում, երբ դա արդիական, այսինքն, եթե ասեք, որ դինոզավրերը մեռան, հա, ասենք, դա շատ հետաքրքիր է, փաստ է, ուշադրություն կրավող է, բայց դու տեղի ունեցած մի քանի միլիոն տարի առաջ։ Իսկ եթե ասեք, որ այսօր մեր հայատի ենյակ ապրող դինոզավրի կմեռավ, այդ դեպքում կարող է ինքը ինձ համար լուրի ենթատեքստ ստանալ։ Նաև շատ կարևոր, որ դա վերաբերի լսարանին։ Ասենք, եթե մենք իմանանք, որ Ավստրալիայի, ասենք, եսին ինչ Կեցալկոատլ գյուղում քամին ծառ է տապալել, դա գուցե լուր է, բայց մեր համար դա կարևորությունը բավական քիչ է, բայց եթե իմանանք, որ Երևանի, ասենք, նոր մարաշ համայնքում ուշկու քամի ծառ է տապալել ճանապարհը, դա մեզ համար միանգամից դառնում է լուր, չէ՞, որտենց գալ է ստաբիլությունը։ Հիմա շատ կարևոր է մենք մի հատ էլ շատ առանց նայենք լուրի կմախքին, որպեսզի հասկանանք լուրի ինչպես է եփվում, ինչի է սա կարևոր, որտեղ նայեք կեղծ լուրեր սարկողներն են մարջ են, նրանք շատ մեծ ջանքեր են դնում մեջը և փորձում են այնպես անել, որ կեղծ լուրներ եփված լինի լուրի նման։ Ու ավանդաբար, երբ որ ես դար երիտասարդ էի, երբ որ բացատրում էին լուրի ինչպիսին պիտի լինի, ասում էին, որ լուրը պետք է սպառիչ պատասխան տա երեք հարցի, հա, առնվազն երեք հարցի, ով, երբ, որտեղ, ապա նաև ևս երկու հարցի, ինչպես, ինչու, հա, և ընդունված էր դա ասել, որ այ 5W-ների օրենքն է, և երբեմն նաև մի հատ էլ հաշ են ավելացնում, իհարկե դա ցույց կտա։ Այ այս դասական կառուցվածքը մնում է, հա, լուրը որ ասես, պետք է մի քանի հարցերի պատասխան, ով, երբ, որտեղ, ինչ, ինչպես, ինչու, հա, ինչի համար, և նույնիսկ ինչ։ Սա լուրերում լինում է, բայց վերջի շրջանում կարևորվել է նաև հավաստիության գործոնը, հա, որտեղ մենք երևի 2012-ական թվականներից սկսած այնքան արդեն կեղծ լուրեր ենք տեսել, որ այսօր նույնիսկ կարևոր է դառնում այս շատ ակնհայտ բանը շեշտել, որ լուրը նաև պետք է լինի հավաստի, այսինքն նա կազմված լինի փաստերից, եթե դա վիճահարույց թեմա է, այդտեղ կոնը առնվազն երկու հակադիր տեսակետ ներկայացվի, եթե թեմային շու պատասխանատու ներկա, իրենց կա խոսքը դրա մեջ ներկայացվի, այսինքն նախկինում ասում էին ընդամենը 5W-ները պատասխանես, այսպես որ բոլա, բայց այսօր դա այլևս իրականության չի համապատասխանում, այսօր պիտի նաև դրան ավելացնենք հավաստիության մասը։ Հիմա այսա երևի ճանաչեցիք, այ ինչա։ Քեոպսիբուրգ, ճիշտ եք ասում, շատ ճիշտ։ Այդ շրջված բուրգը մի քիչ ճաս, շատ կարևոր է տեսնել, որտեղ դա այս լրագրության այդ իմ ասած նաև այդ լուրի անատոմիայի մասն է կազմում, այսինքն որ ասում էի 5W և մի հատ էլ H, այն հետ էստեղից է գոյանում, լուրը սարկոնը լավ
լավ լուրերի, լավ շեֆ խոհարարները, ախմբագիրները, լավ լրագրողները աշխատում են, որպեսզի լուրի հենց առաջին հատվածում վերևում ամենաերևածող մասում լինեն այդ հարցերի պատասխանը, առաջի պարագրաֆով, որ լիդ է կոչվում, հա, ով, ինչ, երբ, որտեղ, ինչու, ինչպես, այս հարցերի պատասխանը։ Ինչի է սա այսպես արվում, նայեք, սովորաբար լուր սպառողը շտապում է։ Ինքը երբ եկավ քո լուրը բացեց, մերնագիրը տեսավ մտավ մեջը, ինքը պիտի հենց առաջին 1-2 նախադասությունից որոշի արժի ինքը այս լուրի մեջ շարունակի մնալ, թե սա իրեն չի վերաբերում։ Եվ տեսեք, եթե դու գիտես ով, հա, այդ մարդը, ով որ գործող անձն է, հա, ինչի դեր, ով է ձեզ հետաքրքրում, ես իմ Հայաստանի մարտահրավերության նախարարը որոշել է, հա, այսօր հայտարել է, որ սրանից հետո ասպիրանտուրա ընդունվող ուսանողները նույնպես պիտի գնան զինվորական ծառայության, հա, եթե ձեզ հետաքրքրում է Հայաստանի արտահրավերության նախարարությունը, եթե դուք Հայաստանում եք գտնվում, սա երևի ձեզ կհետաքրքրի, հետո դրանից հետո թե ով է, հա, հետաքրքրի ինչ, երբ, հա, նորա, երբ վանից դա կմտնի, ինչ-որ փոփոխություն, ու եթե դա ձեզ հետաքրքրես, դուք կարտում եք շարունակությունը, եթե ոչ, կարող այս մասից թողնել հեռանալ, հա, պարզ է, չէ՞ այս մասին, հետո դրանից հետո սովորաբար հավելյալ կարևոր տվյալներն են ուզում, հա, նույնիսկ նույն քարիֆաստով, չգիտեմ, այսօր տեղի ունեցել Արտուբերանի, հա, չի, օրինակ, օրինակ, այսօր Աբովյան փողոցում, այն ինպերաց օրինակներից, հա, վերնավերից, Աբովյան փողոցում կորոկողոպտել են ամերիկացի զբոսաշրջիկին, եթե ավերենք այս վերնագիր, հա, դու գալիս լուրը կարդում եք, հա, ով ինչ, անհայտ անձը Աբովյան փողոցում, այսօր կորոկողոպտել է ամերիկացի զբոսաշրջիկին, եթե թեման ձեզ հետաքրքրեց, եթե ասենք դուք ապրում եք Սայատ-Նովա կամ Թումանյան փողոցի վրա, մտածենք, որ բայ կարա, դու զգամ հանդարտ այդ կողոպտիչին ես էլ հանդիպեմ, կարդում եք շարունակությունը, հա, որ այնտեղ գրվում է, որ կովիդով պայմանավորված Հայաստանում շատ քիչ զբոսաշրջիկներ կան, և այս սկանդալային պատմությունը կարող է մեծ հարված հասցնել տուրիստական ոլորտին, հա, դա չէ, հետո դա շարունակությունը կարդակ, որ 2020 թվականից զբոսաշրջիկների հոսքը նվազել է, որ չնեմ, քառակի նվազել է, դրանից կազմող եկամուտը, որ պետք է ինձ չենք ստացել, դա կազմում է Հայաստանի տնտեսության, ասենք 6% և այլն։ Այսինքն դուք որոշում եք, սա ձեզ կարևոր է, թե չէ, կարդում եք հավելյալ մասերը, հա, կարդում եք վերջում ընդհանուր background information, ու դա ձեզ, ու դուք ցանկացած տեղից որ լքեք այս լուրին, արդեն գոնե հիմնական պատկերացում կկազմեք այդ ինֆորմացիայի մասին։ Այս պարզապես լուրի անատոմիան։ Մի փոքր խոսենք մեդիաների տիպերի մասին, հա։ Ես ձեզ երևի այս պրեզենտացիան մի կուղարկեմ ինչ-որ մի տեսակը սրա։ Տեսեք, մեդիայի մասին, երբ որ խոսում ենք, շատ կարևոր է հասկանալ, ինչ է մեդիան։ Օրինակ, հարցը հիմա այն ինչ որ մենք անում ենք, խոսում ենք, հա, Zoom-ով, ձեր կարծիքով, սա ինչ է, մեդիա է, թե ոչ։ Zoom-ը, ընդհանրապես, հա։ Այո, այն որ մենք հիմա Zoom-ով ենք շփվում, այլ ոչ թե անձամբ ֆիզիկապես հանդիպելով, ձեր կարծիքով սա ինչ մեդիա է, թե ոչ։ Այո, ծառայում է, որ կարծիքով էլ մեդիա։ Մեդիա, մեդիա, մեդիա։ Շուտ, ես իրականում ես հարցին եմ իրա պատասխան չունեմ։ Ես ինքս կարծում եմ, որ երևի մեդիա է։ Բայց եթե մտածենք այն մասին, որ COVID-ի պատճառով սա մեր գործողության հիմնական մոդուսն է դարձել, գուցե եւ կարելի այդ մասին վերաբերում անել։ Ամեն դեպքում, տեսեք, սկզբունքը ինչպիսին է։ Եթե ուղղակիորեն է դերում շփում, նույն ֆիզիկական ժամանակում, նույն տարածության մեջ, մենք այդտեղ մեդիա չունենք։ Երբ առանցքում հայտնվում է միջնորդ, հա, այս դեպքում մենք այս միկրոֆոնը, այս կամերան, ինչը տպավորի չերցերքերը մոտիկացը, կամերան կամ պրեզենտացիան ենք տեսնում մեր խոսակցության մեր զրույցի մեջ, այս դեպքում կարծես միջնորդ է հայտնվում, նաև ուրիշ իմաստով ունի, անգլերեն նաև կրիչ իմաստով ունի, այսինքն եթե իմ խոսքը ես ոչ թե ուղղակիորեն եմ փոխանցում, այլ ժայռապատկերի վրա սկսում եմ գծել, որ այ այս մեր թաղամասում 3-ը Չարլի բիզոնը պատտվում, որպեսզի մյուս ворսորտները իմանան, եւ ես հետո հերու գնամ, բայց մյուսները կան ու այդ մեդիայի վրա դա տեսնեն այդ նկարածները, իրանք արդեն ինֆորմացիա ստացան ինձից միջնորդավորված այլ գրիչի միջոցով։ Եվ մեդիան ընդունված է բաժանել երկու տեսակի՝ հին մեդիա, ավանդական եւ նոր մեդիա։ Եվ ինչքան էլ տարինակ թվա, այս մեդիաների, չի դա, մկնիկը ստեսնում եք, չէ, սա ամբողջ շարքը մինչև
տպագրություն, ռադիո, հեռուստատեսություն, այս ամբողջը հին մեդիայի մեջ է թողած համարը։ Եվ նոր մեդիան նույնիսկ ինտերնետի հետ առաջ չեկավ, այլ սկզբում կար ինտերնետ, հա, web 1.0, երբ որ հին մեդիաները նույն ասենք թերթերի իրենց կոնտենտը նույնությամբ դնում էին ինտերնետի վրա, սերվերի վրա, մարդիկ գալիս նայում էին, ռադիոները ինչ որ real player ֆորմատով ինչ ռադիո թաղություններ էին տնում կամ հեռուստատեսությունների վիդեո կլիպներ էին տնում quick time-ով, այդ 90-ականների մասին եմ խոսում։ Դա դեռ web 1.0 էր։ Մենք սկսեցինք խոսել web 2.0-ի կամ նոր մեդիայի մասին այն ժամանակ, երբ կայքերում ինտերակտիվություն էր։ Ես ուզում եմ մի փոքր ավելի ասեմ, հա, ձեզ կարևոր է սրա մասին։ Տեսեք, Tom Sawyer-ի մասին բոլորդ գիտեք։ Tom Sawyer։ Այո, դա։ Tom Sawyer-ը ամերիկացի տղա էր, ու ես ուզում եմ ձեզ հիշեցնեմ այդ պատմությունը, որ կարծեմ մորակույն էր, թե հորակույն էր, իրեն պատժել էր, ու ասել էր, որ այ որպես պատի շուտ չար տղա ես եղել, այս պատը պիտի ներկես։ Եվ դա Tom-ը շատ դժգոհ դեմքով այդ պատը ներկում էր, հա։ Հիմա մեկ էլ ինգերները գալիս են, որ վրեն ասես ասած ուժան, ասել, որ այ քեզի պատժել են պատներում, Թոմը որպես լուծում սկսում է ձևացնել, որ ո՞ն տա աշխարհի ամենահետաքրքիր ամենը լավ գործն է։ Նույնիսկ սկսում է բոլորին ասել, որ այ եթե ուզում ես ներկել, ես պիտի դրա տեղը մի բան տաս, ես հաճույք եմ ստանում, ու սկսում են, հա, մեկը ինկրտած խնդորա տալիս, ուսը ինչ-որ սատկած գրիսա տալիս, հա, որպես բան, վճար, որպեսի Թոմը դու տա իր տեղը այդ պատը ներկի։ Հիմա տեսեք, այս ավերիստ ինտերնետային կամպանիաները ինչ մտածեցին։ Ինչև է, դե ոնց է, լրագրողը, խմպագիրը, լրագրող է վարձում, ռոճիկ է տալի, խմպագիր, տեխնիկա, որ կային կոնտենտ ստեղծեին, և պատկերացրեք, միջոցի այդ պատը, բերի վրա կպցնեին հոդվածներ, պատը ներկեին, այսպես ասած։ Այս ինտերնետային կամպանիաները մտածեցին, այս սենց արեք, մենք մտ պատ սարքենք, տանք, մենք ոչ մի բան չանենք, սաղին խապենք, ասենք, որ պատ ներկելը կայֆա, դու գան իրանք ներկել։ Եվ այսօրվա Facebook-ը, Instagram-ը, այդ մնացած հաղթակները մեծ հաշվով ինչ են։ Մենք չարչարվում ենք, կոնտենտ ենք ստեղծում, ֆոտո ենք անում, տնում ենք այնտեղ, մեր մոտիկները, մեզնով հետաքրքրող մարդիկ գալիս են, նայում են, լայք են տալիս, մենք ուրիշներին ենք նայում, Facebook-ը, YouTube-ը, չգիտեմ, մյուս պլատֆորմը, կողքից գովազդ են ցույց տալիս, ու լիքը փող են ստանում։ Այս հատկած գրիշն ու կրծած հնձոր իրանց են դարձնում։ Այն երբ որ ինտերնետը դարձավ այսպիսին, երբ որ հնարավորություն ստեղծվեց, որպեսզի օգտատերերը իրենք կոնտենտ լցնեն ինտերնետի մեջ, տարբեր պատերը իրենք ներկեն, մենք սկսեցինք խոսել նոր մեդիայի մասին, որը շահագործում է կամ առաջ է մղում user generated content կոչվում է, օգտատերերի ստեղծած կոնտենտ։ Սա մեդիայի տիպերից մեկի, մասին, այսինքն հին ու նոր մեդիա, բացի այդ կա մեդիայի այլ տեսակավորում, օրինակ հանրային մեդիա, շատ հետաքրքրված եմ լսել ձեր կարծիքը, Հայաստան ի՞նչ հանրային մեդիա գիտեք, կարող եք ասել։ ՀՄԿ հեռուստաընկերությունը հանրային։ Այո, այո, հանրային ռադիոկայանը։ Այդ մասին մի հատ պահեք մտքերը, տեսակ խոսենք, հանրային ռադիո, ՀՄԿ, ՕՐՏ-ի մասին ինչ կասեք։ Հայաստան հեռարձակում, Ռուսիա, ռուսական տելևիզիա, հա, կա։ Լավ, այդ հիշեցինք, ազատությունը հիշում եք, ասես մի քիչ կողքի պահեք, հեսա կխոսանք։ Մասնավոր ինչ է հեռուստատեսություն, թերթ, վեբկայք գիտեք։ Կենտրոնը, կենտրոն, իհարկե կենտրոն։ Բոլոր այս բոլոր դեպքերում եւ ես ասում առաջիններից մեկը կենտրոնների։ Այո, իհարկե կենտրոն։ Եվ ուրիշ Վեբկայքերից Infocom, MediaMax, Blog News, Past Info, Blog News, News-AM-ի մասին ոչ մի բան։ Դա դեռ մասնավոր։ Paratv, Panoramian։ Այո, պետական ինչ-որ լրատվական չէք։ Պետական Armen Press, ահա։ Armen Press շատ ճիշտ է, իհարկե։ Ուրիշ։ Օրինակ կրթություն շաբաթաթերթը պետական կարանք, ասենք նախարարության թերթ, պիտի որ լինի պետական։ Իսկ Արլիստը։ Իսկ Սպուտնիկ Արմենիայի մասին ինչ կասեք։ Սպուտնիկը։ Այո, Ռուսաստանյան պետական լրատվական միջոց։ Մասնավոր հերթը։ Սպուտնիկը պետական։ RTR կա, ռուսիսկա տելևիզիա, Կուլտուրան նույնիսկ, եւ նույնիսկ Միրը, դա միջպետական հեռուստաընկերություն, Միրը։ Դա հիմնադիրներից մեկն է Հայաստան։
Ընդվում պետքի անպայմանսից կապտանել ապետական անպայման վատ։ Իրականում դա շատ հետաքրքիր թեմա է, որտեղ այսօր կյանքը այնպես է փոխվել, որ լրատվամիջոցները կորցնում են եկամուտի աղբյուրը, ու շատ հնարավոր է, որ կա ինչ-որ մի բան, որ լրատվամիջոցները հիմնականում պետական լինեն, կամ պետական հանրային համայնքային։ Այս շատ տենց հետաքրքիր եկա ֆիլիսոփայական թեմա է։ Կան նաև համայնքային, հա, սրա օրինակները, եթե դա շատ նեղ մասնագիտացած է, դժվար է գտնել այս թեմայի օրինակներ, եթե 1-2 ասենք շատ ուրախ կլինի։ Գալատիվին։ Կարելի է ինչ-որ առումով համարել գալան համայնքային, չնայած դա մասնավոր հեռուստատեսություն է գալան։ Հա։ Ֆորտունան էլ է, ինքը մասնավոր բիզնես է։ Այո, դրանք մեծ հաշվով փոքրիկ համայնքներում գործող եւ այդ համայնքին ծառայող լրատվամիջոցներ։ Նաեւ օրինակ համայնքայինի հետաքրքիր համայնքայինի նման ինչ-որ մի բան, օրինակ ուրբանիստան, չգիտեմ, սելեկտիվ համասին թե չէ, դա ուրբանիստա։ Դա փոքրիկ լրագրողական կոլեկտիվ է, որը փորձում է ամեն անգամ ամեն տեղ գնալ ինչ-որ համայնքների վերաբերող իրենց համար ինչ-որ գործունեություն ծառայ։ Բայց դա բոլոր համայնքների չի, իրանց տեղեկատվությունը հավաքում։ Հա, նայեք, խնդիրը ինչի մասին ես ուզում ասեմ։ Սովորաբար համայնքային կամ կոնկրետ այդ համայնքի նշանակությանն է, կամ համայնք ասում մի քիչ լայն վերսեր, հա, օրինակ կարող է լինի կարմիր աչքերով բոլոր մարդկանց համայնք, ենթա համայնքի ծառայող լրատվամիջոց կամ բոլոր ուսանողների համայնք լրատվամիջոց։ Այստեղ մի հարց կարելի է։ Իսկ մենք կարող ենք մասնագիտական ալիքներ ուղղացում ունեցողներ այդտեղ համայնքային համարել, թե ոչ։ Օրինակ Boon TV-ն ինքը գիտահետազոտական, գիտակրթական ալիքային կարելի է համարել։ Ինչ որ առումով Boon-ը համայնքային եւ հանրային նշանակության լրատվամիջոց։ Իրականում այսպիսի շատ հստակ քլիերկապես կտրված չեն, հա։ Այդ ազատության մասին որ ասացի, առանձնացնենք, եկեք խոսենք այն մի մասին։ Ազատությունը, եթե իր կայքում նայեք, դա Ամերիկայում ստեղծված շահույթը հետապնդող մասնավոր կազմակերպություն է, որը ֆինանսավորվում է ամերիկյան կոնգրեսից ստացվող գրանտներով։ Գրանտները գնում են, ինչպես կոչված USAGM, հա, ամերիկյան հեռարձակողների միություն, այդ հեռարձակողների միությունից վերաբաշխում են, տրվում են որպես գրանտ այդ մասնավոր շահույթը հետապնդող լրատվամիջոցին։ Ու այդ առումով ինքը կարող է եւ համատել ինչ-որ առումով պետական եւ ինչ-որ առումով մասնավոր։ Չնայած այնտեղ եւ այնտեղ շատ հետաքրքիր մտածում կա, կա այսպես firewall, հա, մասնագետներ կան ամերիկացի, ովքեր ում համար նույնիսկ content ազատության թարգմանվում է, իրանք նայում են, որպեսզի համոզվեն, որ դա համապատասխանում է մասնագիտական չափանիշներին, հետո քննադատ կան, ինչ-որ դեպքում քննադատներն ասեն, «Քես ինչով եք ցարել, այստեղ երկու աղբյուր է պետք մի աղբյուր ցիտել», եւ այլն, այսպիսի բաներ կան։ Այսինքն կան նաև բազմաթիվ այսպիսի խառը մոդելներ, մենք ամենից չի պարզապես ուզում ենք մենք հիշենք կամ մտածենք այն մասին, որ տարբեր լրատվամիջոցներ, տարբեր ֆինանսավորման աղբյուրներ ունեն, ու դա կարող է ազդել նրանց կոնտենտի վրա։ Այսինքն կենտրոնի մասին բոլորս միանգամից հիշում ենք, մասնավոր հեռուստատեսություն է, ինքը իր ծախսերը չի ծածկում, Ագիկ Ծառուկյանը, հա, նա ծախսերը ծածկում եւ ստիպում է, որպեսզի ամեն իր քայլը շատ լավ լուսաբանի։ Լավ է դա, թե վատ, կարևոր չէ, կարևորը բազմապես հիշենք այս մասին, որ կա այսպիսի մոդել։ Սա մասին էլ խոսեցինք։ Նայեք, մի հատ էլ հետաքրքիր բան կա։ Այս այն մեդիան, որի մասին մենք այսօր խոսում ենք, իր չափանիշները, թե մեդիան ոնց պիտի, ինչ պիտի անի, դա ձևավորվել է 1920-ի տարերում, եւ դրա մեջ մի շատ կարևոր գաղափար կա, որ մեդիան ինքը ծառայություն է մատուցում հասարակության։ Սա շատ կարևոր է հասկանալը, որտեղ դրանից բխում են նաև մի քանի այլ ենթահարցեր, հա, այսինքն քանի որ ենթադրվում է, որ մեդիան իր գործունեությամբ, հա, մատուցելով ճշգրիտ տան կողմնակ անկախ ինֆորմացիա, դրանով ծառայություն է մատուցում հասարակության, օգնում է, որպեսզի հասարակությունը կողմնորոշվի, օգնում է, որպեսզի թերությունները բացահայտվեն լուծեն, օգնում է, որպեսզի մարդիկ հասկանան ու մոտ ինքը վերակեն, հա, կամ նույն ֆինանսական ինչ որոշումներ կատարեն, այսօր գնան բիտկոին առնեն, թե թե մնա բաղը կառնեն, ասենք կուրսը չի փոխվել, հա, նո էսի կատեգորիակ է, քան որ այդ ծառայությունները մատուցում մեդիան, նաև դրա հետ կապված տարբեր երկրներ իրենց ինքներով մեդիայի համար հավելյալ
բարենպաստ պայմաններ է ստեղծում աշխատանքի։ Չի կարելի խոչընդոտել աշխատանքը Հայաստան դրամար, իրական տատու Դատաստանը հաշվում, ես ինքս օրինակ էլեկտրիկ Երևան լուսաբանելիս եղել եմ ոստիկան հարցակվել, հետո իմ տատի եմ տվել, տատու շայել եմ, էլ դու գրանք, էլ պաշտոնից ինչ-որ ժամանակով ազատել եւ այլ, այսինքն Հայաստանը իր լրագրողներին պաշտպանում է, ակնկալելով, որ իր լրագրողները Հայաստանի համար կարևոր գործունեություն կծավալեն։ Այս շատ կարևոր է հասկանալ։ Հիմա, երբ որ պետությունը այդ պարտավորությունները ստանձնում է լրագրողների նկատմամբ, օգնում է իրենց, հա, տալիս է, ասենք, հավելյալ լծակների ինֆորմացիա ստանալու, օրինակ, ռեջիստրից ինֆորմացիա ստանալը լրագրողի համար ծրի է, այլ մարդկանց համար վճարովի։ Լրագրողը կարող է հավատարմագրեր գրվել, գնալ կառավարություն եւ այլն, բայց երբ լրագրողները ստանում են այս պայմանները, բայց չեն գործում լրագրողաբար, չեն մատուցում ծառայություն հասարակության, սրանով կարծես խախտվում է այդ հասարակական կոնտրակտը, այդ պայմանը, որ մենք դու մեզ ծառայություն, մենք քեզ աշխատանքային պայմաններ։ Ուսա շատ հետաքրքիր թեմաների է հանգեցնում։ Տեսեք, լրագրողը ճիշտ լրագրողը, ասենք, այդ իդեալին համապատասխան լրագրողը պիտի ստուգի փաստերը, հա, խմբագրի, անջատի կարծիքը, տարանջատի նորության միջից կարծիքի բոլոր կողմերին հարցնի, հա, լրագրողը պետք է էթիկայի չափանիշների հետևի, կաշավ չվերցնի, եթե ինչ-որ շահեր բախում, եթե նյութով չզբաղվի, ներներին չհարցակնի եւ այլն եւ այլն։ Եվ լրագրողը պիտի, հա, անկախ ուսալի համակողմանի տեղեկատվություն տրամադրի, որպեսզի մարդիկ էլ հասկանան պահանջող աշխատանքը։ Հիմա, ի՞նչ է կատարվում, երբ մեկ այդ լրագրողական իդեալը, որ ստեղծվել է 100-200 տարի առաջ, բերում եւ հասցնում ենք մեր օրեր նոր մեդիայի տարաշրջան, որի մասին խոսեցի։ Տեսեք, ի՞նչ է կատարվում։ Նախկինում լրագրողը այս իդեալները հիշում եք, անկողմնակալ բոլոր կողմերին հարցնել եւ այն եւ այն։ Եվ հիմա գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ ինտերնետ արագ է, լրագրողներից բացի ինֆորմացիա ստեղծում են բոլոր մարդիկ, ով չալարի, հա, սելֆի են անում, մեկ էլ տեսան ճանապարհային տրանսպորտային պատարի, հա, դե սկսում են դա սթրիմ անել, չգիտեմ, իրենց համար սրճարանում սուրճային ֆոտո լուսանկարանում, մեկ էլ տեսան Ազգեն Մանուկյանը ցույցը կողքից անցավ, բացում սկսում են նկարել, գրել, այս սկսում է պատահականությունից, հետո խասյատը դառնում, ասեմ։ Եվ ի՞նչ է կատարում։ Եթե ոչ լրագրողը լրատվամիջոցը փորձում է, հա, բարեխիղճ լրագրողը փորձում է ցիկլով անցնել, նյութը փաստերը ստուգել, հա, այդ հարցերին պատասխանել, ով, երբ, ինչ, ինչի համար, ո՞նց, հա, ոչ փորձում է խմբագրական process անցնել, որ գրագետ լինի, համապատասխան լուսանկար վերնագրին համապատասխան եւ այլն եւ այլն, այդ ընթացքում բազմաթիվ ոչ պրոֆեսիոնալներ, ինտերնետում հայտնված տարբեր մարդիկ մեծ արագությամբ սելֆի հետ, ձեռքի հետ, ստորի, ստատուս, եսիմի սկսում են գրել ու լսել ինտերնետը։ Նաև սկսում են այսպես կոչված առաջանում, այսպես կոչված զարգացող պատմություններ, հա։ Դա իրականում սկսվել է ռադիոյից, հետո հեռուստատեսությամբ, երբ ինչ-որ մի բան է լինում, լրագրողը այն ինչ-որ արդեն եղել է հաղորդում, ասում է՝ «Սպասեք, մնացեք մեզ հետ, հեսա շարունակությունը կասենք» եւ այլն եւ այլն։ Սա մի փոքր հակասում է արդեն համ իր դասական պատկերացման, որ նյութում պիտի երկու կողմերը լինեն, հա, հակադարձ կողմերի կարծիքը լինեն, նյութ հավասարակշիռ լինի, եւ ասենք պատկերացեք ուղիղ եթեր է, չգիտեմ, Փաշինյանի աջակիցները կամ Վարդգես Մանուկյանի աջակիցները փողոցով գնում են, լրագրողը այդտեղ է, ուղիղ եթեր է տալիս, ինքը արդեն տեխնիկապես նույնիսկ չի կարող ապահովել հավասարակշռությունը, հա։ Եվ ես գիտեի, ինքը ապահովի կան բազմաթիվ մրցակիցներ, անպատրաստ, ովքեր տեղից թիմ են անում, լայվ են անում, ինչ պատահի։ Այս ցիկլերի արագությունը սկսում է փոխել ենթատեքստը, եւ լրատվամիջոցը, լրագրողները այդ իրենց հին ավանդական մոտեցումով սկսում են չհասցնել այս ցիկլի հետևից։ Եվ նրանք երկու տիպի են, հա, նրանք կամ մնում են ճիշտ լրագրող եւ կոնտենտ ուշացնում են եւ գործում են լսարան շատ հաճախ, կամ գնում են այս հոսքի հետ եւ իրենք էլ սկսում են վարվել ինչպես որ այդ բազմաթիվ ավելի ոչ պրոֆեսիոնալ կոնտենտ ստեղծողները։ Այս իրավիճակում ինչ է կատարվում։ Լսարանը ստիպված է լինում արդեն կամ պիտի սպասի, որ մենակ այդ ծանրակշիռ որակյալ լրատվամիջոցում գնա կարդա իրադարձության մասին, կամ
պիտի լրագրողները, լրատվամիջոցները եւ հասարակություն ընդառարմամբ այդ ճերգրտության գնահատման համար պատասխանատվություն արդեն լրատվամիջոցից վերջնի դնի մարդկանց վրա, հա։ Այսինքն նախկինում այսպես է, որ եթե տա լուրջ հարցեր էր, հա, եթե լրագրողը մի բան գրեց, իր անունն էլ գրեց այդ մտի տակ, ինքը պատասխանատու է ճերգրտության համար, բայց այսօր դա կարծես տեխնիկապես դժվարանում է։ Եվ լրագրողը կարող է մի բան ասի, հետո ասի, հես նոր իմացանք, նոր ինֆորմացիա, որ դա հերկվեց, շատ լրատվամիջոցներ նույնիսկ այդ սկզբունքով են աշխատում, ինչքան կարելի է շատ բան թողարկել։ Այստեղ իրականում սոց ցանցային այլ իրադարձության թեմաներ էլ կան։ Խնդիրն այն է, որ օրինակ նույն Google-ը նա քաջալերում է, որպեսզի լրատվամիջոցը բազմաթիվ շատ հոդվածներ գրի։ Հետո բոտերը կան, ինդեքսավորեն, որոնողական համակարգը դա բարձր երևական Facebook-ը խրախուսում է, որպեսզի դուք բարբերաբար ձեր էջում կոնտենտ հրապարակեք, որպեսզի դասը 10 հոգի լայք անի, եւս 3 հոգի շեր անի, կոմենտ անի եւ ձեր էջի ռեյտինգը սկսի աճել, հա, որպես շատ կոնտենտ ստեղծում։ Այ այսպիսի երկու հակադիր իրադարձությունների հետ եկ մենք շփվում։ Այս իրավիճակում նաեւ ինչ է իրականանում։ Ինֆորմացիայի ծավալը շատ աճել է, գիտենք, բայց նաեւ իշխանությունների մոտ տարբեր պետություններում, հա, տարբեր երկրներին գայթակղություն առաջանում մեդիայից, մեդիայի միջնորդությամբ խոսելուց եւ մեդիայի անհարմար հարցերից խուսափելուց ասել ուղղակիորեն շփման, հա։ Այսինքն լրագրողը եթե եկավ, պետք է ասի, որ այ պարոն Փաշինյան, այսպիսի քննադատություն կա Պաշուշին բախի, ապա Իսկանդերը Բալոս, այս հարցերից հրաժարվելու համար նույն Հայաստանում, եւ դա մենակ Հայաստանում չի, այսինքն չեն կօրինեն Դոնալդ Թրամփը դրա դասական օրինակ Ամերիկայի նախագահ, որ մեդիայի վրա իսկ թռնելով ամբողջությամբ աշխատում է ուղղակիորեն շփվել ինտերնետ, եւ նա փորձում է ստեղծել դառնալ իրենցով ինֆորմացիայի աղբյուր, միջնորդին վերացնել։ Դա այդ կապված ինչ խնդրեմ առաջանում։ Լսեք, մեդիան մասնագիտացած է, եթե պետության առաջնորդը Դոնալդ Թրամփը սուտ է խոսում, լրագրողը, լավ լրագրողը պիտի նրան տեղում հարց տա, ասի բայց չէ, բայց ինչպես է կարող, այդպես չի կարող, հա, դա սուպեր, դա այդպես չի եղել, ձեր հակառակորդը այսպես է կարող։ Մինչդեռ երբ որ ուղղակիորեն իշխանությունը փորձում է ձևանալ իր սեփական օգտահաշիվը ծառայելով ուղղակիորեն որպես աղբյուր, հա, կարողանում է խուսափել այս անհարմար հարցերից։ Եկեք մի քիչ արդեն ոչ օգնեցիկ, եկեք մի քիչ խոսենք արդեն fake news-երից, ժամանակից մի քիչ բանենք։ Նայեք, իրականում այս կես լուրերի թեման ավելի ակտուալ դարձավ հենց ամերիկացիների շնորհիվ, պատճառով, շնորհիվը լավ կողմի իմաստ ունի, որտեղ պատճառ բառը օգտագործենք, հա, որովհետև 2016-ի ամերիկյան ընտրություններում հատկապես դախնակը կերտ ինֆորմացիայի այնպիսին դարձավ, որ արդեն անհնար է դա չտեսնել։ Իրականում այս կես լուրերի թեման, դեզինֆորմացիայի թեման նոր չկա, դեռևս առաջին երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ շատ հայտնի ասկ լրտեսական սկանդալներ կային, երբ որ բրիտանացիները դեզինֆորմացիա էին տարածում, որ ռուսներն ու գերմանացիները տեսնեն, գերմանացիները դեզինֆորմացիա էին տարածում, որ ռուսներն ու անգլիացիները տեսնեն, այսինքն դա նորություն չէ, եւ շատ կարեւոր է հասկանալ, որ կերտ ինֆորմացիա տարածելիս հատկապես կարևոր է մոտիվացիա, հա։ Այսինքն եթե ինչ որ մի մարդ տարածում է կերտ ինֆորմացիա համոզված լինելով, որ դա ճիշտ է, դա պարզապես սխալ ինֆորմացիայի տարածում է, բայց երբ մարդը տարածում է կերտ ինֆորմացիա իմանալով, որ դա կերտ է, եւ բայց ունենալով որոշակի շահեր, հա, հատուկ դիտակցված կերտ ինֆորմացիա տարածում, այս դեպքում մենք արդեն գործում ենք ապատերեկատվության կամ դեզինֆորմացիայի հետ։ Դեզինֆորմացիայի դասական օրինակները իհարկե հայ-ադրբեջանական բախումներում երկու կողմից տարածվող տեղեկատվությունն է, եւ իհարկե պարզ է, որ պատերազմական իրավիճակում դա նորմալ է եւ կարող է այդպես էլ լինել։ Այսինքն հայերը կարող են ադրբեջանցիներին կերտ ինֆորմացիա տալ կարող է, եւ դա պատերազմական իրավիճակի համար կարող է եւ ընկալելի լինել։ Այստեղ ավելի խնդիր է այն, թե
եթե Հայաստանի իշխանությունները դեզինֆորմացիա տարածում են սեփական բնակչության դեմ, հա, նկատմամբ, որքանով է դա էթիկապես ճիշտ։ Եվ սա նույնպես մի երևույթ է, որը ինտերնետի հետ է կապված։ Քանի որ ինտերնետում ինֆորմացիան դու չես կարող հեշտությամբ տարածել, քո ներքին լսարանի, դրսի լսարանի համար ամեն ինչ խառնված է, կարող է փորձել լինել ներքին լսարանին ուղարկել այնպիսի ազդակներ ինֆորմացիա, որը իրականում դեզինֆորմացիա ուղված հակառակ կողմի համար եւ հակառակ։ Բայց մենք բոլորս Գյորբագյորի մասին գիտենք եւ հիշում ենք այդ իրավիճակը եւ ողջ ազգը պատրաստ էր ինֆորմացիա ստանալու այն մասին, որ գործերը ռազմաճակատում ոչ թե լավ չեն, այլ շատ-շատ մակ։ Ամեն դեպքում չեմ ուզում ամերիկյան էս դեպքերի վրա շատ խորանալ, բայց հասնային է, որ այս fake news ասվածը, որը բավական երկար ժամանակ կա ինտերնետի եւ հատկապես Facebook-ի սոցցանցերի տարածման հետ հատկապես մեծ ազդեցություն ստացավ, եւ դրա պատճառներից մեկը այն է, որ սոցցանցերը որոշակի ալգորիթմներ ունեն, որոնք խրախուսում են սենսացիոն վերնագրերի տարածումը։ Այսինքն այն պատի մասին նորից հիշելով, Facebook-ը ուզում է, որպեսզի դուք եթե եկաք Facebook, անպայման մենակ իր պատի վրա գրած բաները նայեք, հանգարճ չգնաք հարևան YouTube-ից պատ կամ հարևան TikTok-ից պատ, հա, որովհետև քանի դեռ դուք Facebook-ի պատի վրա եք, Facebook-ի պատի վրա կպած հայտարարությունները կարդում եք ու Facebook-ը դրանից փողաստանում։ Եթե YouTube-ում եղած պատի վրա վերնագրերը ավելի հետաքրքիր նեղան, այդտեղի կոնտենտը ավելի գրավիչ է, դուք գնալու եք YouTube ու արդեն Google-ը եկաք ըստ լոգիկան բառիչ։ Ու դա այդ կապված ամբողջական հոգեբանների թիմեր են աշխատում, փորձում են այնպես անել, որ մարդը հայտնվեց Facebook-ում, մարդը մտավ TikTok, ինքը այնտեղից չկարողանա դուրս գալ։ Իրեն անընդհատ հետաքրքրող թեմաներ ունի։ Իսկ մարդիկ, այս հիշում ենք, այն սկզբում որ խոսում ենք escape-իզմի մասին, հա, ինչ-որ հայտի personality-ների մասին, արտառոցության մասին, այդ հատկանիշները, որոնք բնորոշ են լուրին, դրանք նաև կարող են բնորոշ լինել fake news-ի եւ հատկապես գրավիչ դառնան այդպիսի վերնագրերը, այդպիսի արտառոց իրադարձությունը։ Հիմա բայց մինչեւ ասնելը առաջ կուզենայի խոսենք այն մասին, թե ինչու են ապատերեկատվություն տարածում, այսինքն ինչու են դիտավորությամբ տարածում կերպ տեղեկատվություն։ Այստեղ ես գրել եմ դրանց համար դրանք քանի տարբերակներ։ Եկամուտ Մակեդոնիա, ինչպես եսպես գրել, իրականում շատ-շատերը կան, որ կեղծ լուր կամ մի փոքր սենսացիոն դարձված կամ մի փոքր մանիպուլյացիա արած լուրով եկամուտ է ստանում։ Դրա օրինակ հայանը, օրինակներ հաստատում են շատ։ Բայց այս եկամուտի պահը հատկապես ակնհայտ էր այդ 2016 թվականի ամերիկյան ընտրություններից հետո, երբ պարզվեց, որ օրինակ Մակեդոնիայում ստեղծված կեղծ մի քանի կայքերում հայտնված այս վերնագրերը, օրինակ Ռոմի պապ Ֆրանսիսը աջակցություն է հայտնում Դոնալդ Թրամփին։ Այս վերնագիրը 960,000 այդ ընտրությունների ժամանակ, այդ պահին դիտում էր ունեցել Facebook-ներում, այն դեպքում, երբ որ CNN-ի վերնագիրը այն մասին, որ սա կեղծ լուր է, հա, դրանից անգամներ անգամ ավելի քիչ դիտումներ է ստացել։ Այս բոլոր վերնագրերը առանց WikiLeaks-ը հաստատում է, որ Հիլարի Քլինտոնը զենքեր է վաճառել իսլամական պետության։ Մակեդոնական այդպիսի փոքրիկ ինչ-որ սա, այսպես ասած, գարաժում սարքած այդերում հայտնված վերնագրերին, դրանք մեծ ազդեցություն ունեցան ամերիկյան ընտրությունների վրա, եւ դրանք սարքել էին Մակեդոնիայում ինչ-որ երեխաներ։ Իրանք դա սարքել են, որտեղ պարզվել է, որ ձուկ բռնել վաճառելը մի փոքր ավելի քիչ եկամուտ է բերում, քան կեղծայտ սարքելը։ Հետո տարբեր հետաքննություններ կարծես թե ապացուցեցին, որ դրա հետ կգնում են մինչև Մոսկվա, Պետերբուրգում գործող Internet Research Agency, եւ պարզվել է, որ ռուսները փորձել են բարձել ինչ-որ այսպես երիտասարդներին սարքել տասայտեր, օգնորոշ կանել, այսպես ասած, որպիսի շփոթություն եւ ինֆորմացիոն պատերազմ ունեն Ամերիկայի դեմ։ Հա, այս մոտապես այսպիսի պատմություններն են։ Իհարկե դետալների մասին կարող ավելի մանրամասն ճշտել, այնպես չի որ սա ինչ 100% հանցարից բարձրացնում եմ ասելու համար։ Բայց դա դրանից մեկն է։ Հիմա եթե այս նույն պատմությանը անդրադառնանք, հա, եթե ռուսները փորձել են ապատերեկատվություն տարածել,
նրանց դեպքում գործը արդեն խոսքը վերաբերում է քաղաքական ազդեցության մասին, այսինքն դեզինֆորմացիա տարածելով փորձում են կոնկրետ քաղաքական շահեր ստանալ։ Ես թվում է շատ հեռու պետք չի գնալ, եթե այսօր Հայաստանում մի քիչ Telegram-ում, մի քիչ հեռուստացույցով, մի քիչ թերթերով ֆորֆրակ բազմաթիվ օրինակներ կգտնեք, երբ որ կերս մանիպուլյացված ինչ-որ լուր տարածվում կոնկրետ քաղաքական ազդեցության նպատակով, որ բոլոր կողմերի իշխանություն եւ հանդիմություն եւ այս մի փոքր պարզապես ժամանակ անցկացնելու խնդիր է։ Կան նաեւ ապատերեկատվության մի տեսակ, որը իրականացվում է հակերային հարձակումների ճանապարհով, նույն հայ-ադրբեջանական պատերազմի ընթացքում վերջին ես դեպքեր ունեմ, նույնիսկ սկրինշոտած, երբ որ հայ հակերները ադրբեջանական կայքեր էին կոտրում, մեջը փորձում էին դնել հայկական քաղաքական ինչ-որ կոնտենտ եւ հայկական շատ լրատվամիջոցներ կոտրվեցին սեպտեմբերի 27-ին, օրինակ ադրբեջանցիները հակերային շատ հետաքրքիր լավ չի հնչում իհարկե, բայց դա հետաքրքիր գործ էր, այսինքն կոնկրետ մի IT մասնագետի օգտահաշի վերպես էին կոտրել, որ հայաստանյան 90 կայքեր, երբ փորձում էր բացել, դրանք վերահասցեավորվում էր ադրբեջանական մի սերվերի, որտեղ ասենք ադրբեջանի դրոշներ ու ինչ-որ իրենց համար ցանկալի կոնտենտ, բան թաքերային հարցակում։ Կան նաև փրանքներ, այս երևի կհիշեք Նիկոլ Փաշինյանի ընտրությունից հետո ոչ շատ անցած, երբ ռուս փրանքերները զանգել էին Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնին, ներկայացել որպես Նիկոլ Փաշինյան, ասել էին խորհուրդ ու Վլադիմիր Պուտին հետ ոնց խոսենք, ինքը ոնց ասի, ոնց ոչմես պայեք, այսպեսի, հետո այդ պրանքը, զվարճանքը հրապարակվել էր, իհարկե այդտեղ նաև վիճելի է, թե ինչքանով են պրանքերները անկապ ու պարզապես զվարճանք է, թե նաև ինչ-որ թիրախավորված Հայաստանի դեմ և ինչ-որ գործողություն։ Ամեն դեպքում նաև ուզում եմ նայենք այս օրինակին, որը հայաստանյան կյանքային շատ օրինակ է, զգուշացնեմ, որ անցած անգամ ձեր նախորդ խմբի հետ այս նույն թեմայից խոսելուց մի քիչ առաջ երաշալ էր, այդպես վախով ես սլայդին ասում ասի հանգարց չկկվի, բայց պատկերացրեք երկու վերնագիր, հանրապետության մի շարք մարզերում երկրաշարժը գրանցվել եւ երկրաշարժ Շիրակի մարզի Փարաքյուղից 12 կիլոմետր հարավարել էր, տեսեք երկրորդ վերնագիրը ակնհայտ ավելի շատ է տարածվում, ես նույնիսկ ես օրինակ եմ բերել շամշանկովից, դա այդ վերնագիրը ներդրել է ինֆորմացիան, նույն ինֆորմացիան է բոլոր կայքերում, բայց այս վերնագրի շնորհիվ, որ շամշանկով ներդրվել, նա շատ ավելի շատ է կարդացվել, սա չի կարելի երևի համարել fake news, սա կարելի ասել վերնագրային մանիպուլյացիա ինչ որ առումով, բայց այս սենսացիոն դարձնելու միտումը հենց Պերում հանգեցնում են իրավիճակի ինչ որ մեկում, երբ որ մարդիկ սկսում են արդեն չհասկանալ ինչին վստահ են։ Դուք կարդում եք հանրապետության մի շարք մարզում երկրաշարժ է գրանցվել, ենթադրեմ դուք գտնում եք Սյունիքի մարզում, ասում եք հլա բաց եմ տեսնել մեր մարզում ինչ կա, բացում եք եւ կարդում եք, որ երկրաշարժը Շիրակի մարզի Պարակյուղում է եղել, զգացվել է Լոռու մարզում, Արագածոտնում ու Շիրակի մարզում, այսինքն ծոր քաշում եք, այսպես ասած, ու սկսում եք չհասկանա ինչ է կատարվում։ Մի հատ էլ օրինակ ձեզ ցույց տամ, 2012 թվականին, որում տեսեք, երբ որ ինտերնետի ցիկլը սկսեց արականալ, տեղի ունեցավ մի հետաշկիր բան, որ շատ ցուն կայքեր բացվեցին 2012-13 թվականի ընտրություններից առաջ, սայտի գործ էին դնում մարդիկ, հաստատում տենց հա, օրինակ 90-ականներին բոլորը գրիլի ապարատ էին դնում, հետո բոլորը օֆիս էին բացում, հետո չգիտեմ, ինչ-որ մի պատ արծա, սա սկսեցին սայտ ծարկել, որը շատ խնդալու էր, հա, ու այդ ժամանակ այդ սայտերը, քանի որ ռեսուրսների սղություն էր ու խնդիր շատ կոնտենտիկսներ, ինչ տեսնում առանց խորանալու հրապարակում էին, և հրապարակեցին նաև այս հաղորդագրությունը, որ քշանք Հայաստանում հիմնադրվելու է Պուտինի ակումբ, որին մասնակցել են քնքշանք մասնակցությունը, եթե այս ամենախնդալին իհարկե այն կազմակերպություններն էին, որոնք ստորագրել էին պրես ռիլիզի տակ, մութ ուժեր, նախաձեռնություն, մեկ փիղ կազմակերպությունների տաշենք եւ այն, եւ շատ լրատվամիջոցներ, նույնիսկ մեջները մի քանի բավական լուրջեր ա վերցրեն ու կներկայացնեն ցած էշեշ տպերային սա հրապարակել, եւ
դա կարծես Հայաստանի ինֆորմացիոն հավտանգության տեստինգ էր, ինչքանով կարելի է ցանկացած հեշտություն ունենալ, կարող է հաստատ հրապարակվի։ Եվ ցավոք սրտի կայացած փաստ, որ դա հրապարակվել էր Հայաստան։ Հիմա ինձ չի թվում, էլ ես վստահ եմ, ցավոք սրտի հա, այդպես էլ կա։ Մոկելեք, տեսեք, իրականում տեղեկությունների ստուգումը, մի քիչ առաջ այդ մասին էլի խոսացինք, լրագրողի աշխատանքի հիմնական գործառույթն է, այսինքն լրագրողը մի բան իմացավ, պիտի ստուգի։ Ինտերնետում մենք նաև այդ մասին խոսեցինք, երբ որ արագության խնդիր ունեն, երբ որ ավարտապետերեկացությունը շատ, սա դժվարանում է, այսինքն մինչև լրագրողը պիտի իր հիմնական գործառույթը հանի փաստերը ստուգի, արդեն ով ասես տարածել այդ ինֆորմացիան։ Ինչ որ լրատվամիջոցները դրա համար գերադասում են գոնե ինչ որ մի բան տանք, հա, այդ սկզբունքը, որպեսզի լսարան չկորցնենք, հետո որ ճշտվեց, ավելյա կգրենք այս մոտեցումը։ Բայց մյուս կողմից մարդը, որը դու էի ես ասում, ինքը խնդիր ունի, հիմա ինքը ուզում է հասկանալ, այս լուրը ո՞նց է, ճիշտ է, սուտ է, և ինչպես ասացի մի քիչ ավելի առաջ, ինչպես այսօր արդեն լրատվության ճշգրտությունը ստուգելու պատասխանատվությունը լսարանի վրա է, ձեր վրա։ Այսինքն, եթե լրատվամիջոցում կարդում եք սխալ լուր ու հավատում եք, ինչ որ անում դա ձեր մեղքն է, հա, որը արդար չի, որտեղ հիշում ենք լրատվամիջոցների համար հատուկ պետություն պայմանները ստեղծում, որ ինքը մեզ ծառայություն մատուցի, իսկ ինքը ծառայություն չի մատուցում, բայց փաստ է, դա այնպես։ Հիմա փաստերի ստուգման համար կան գործիքներ և հնարքներ, ոնց մասին արդյոք որ դուք իմանաք, բայց մինչև գործիքները կամ հնարքները մի քանի հիմնական բաներ կան, որ արդեն կարելի է կխից ունենալ, հա։ Առաջինը, միշտ երբ որ կարդում եք ինչ-որ մի բան, պիտի նայեք, թե այդ ինֆորմացիայի աղբյուրը որտեղ է, հա։ Այսինքն, եթե գրված է, որ մեր տեղեկություններով Նախիջևանը վաղը կհանձնվի Հայաստանին, օրինակ այդպիսի մի անհավանական լուր, իհարկե պիտի նայենք աղբյուրը ով է, եթե տեղեկություն աղբյուրը մեր տեղեկություններն են, այստեղ կասկածի հիմք կա։ Մյուս կողմից, եթե չգիտեմ, գրվի, որ ԵԱԿ Մինսկի խմբի կայքում հրապարակված է նոր համաձայնության դրույթները, որտեղ ասում է, որ Նախիջևանը պիտի հանձնեն Հայաստանին, ու դուք այդ սկզբն արդյունը տեսակ, գնացիք OSI.org, Միլկի խմբի էջում տեսակ այդ հաղորդագրությունը, այստեղ իհարկե իր կշիռը բարձրանում։ Հաջորդը, եթե ձեր մոտ ինֆորմացիայի մեջ շահի բախում եք տեսնում, մի քանի կողմեր եք տեսնում, և եթե հակառակ կողմի տեսակետը նյութում գոնե կա, նույնիսկ եթե դա մի քիչ աղճատված լինի, դա գոնե հիմք է հավատալու, որ այստեղ գոնե լրագրության բազային կանոնները փորձել են պահպանել։ Այլ սկզբունքներից, օրինակ, եթե ինչ-որ մի կայքում է կարդում ինֆորմացիան, կարելի է նայել այդ կայքը հասցե հեռախոսահամար, ունի թե չէ, որտեղ է ինքը գրանցված։ Իրենց հարգող կայքերը օրենքով պիտի ներքևում իրենց մոտ ունենան կայքի հասցե ինֆորմացիոն լրահավաք հեռախոսահամար և այլն։ Եվ նաև լավ կայքերի դեպքում, լավը որ իրենց հարգող կայքերը ունենք, առավոտ է, եթե մտնենք մեր մասին բաժին, այնտեղ կա խմբագիր, լրագրողներ, բոլորի մասին շատ կարճ ինֆորմացիա, ասենք Երևան Ռիպորտ, հետ այսպիսի կայքերի մասին է մասը։ Ցավոք սրտի, Հայաստանում կան նաև բավական ծանրակշիռ կայքեր, որը մտնում ես մեր մասին, այնտեղ գրվում է, որ կայքը ստեղծել են մի խումբ մեդիա մասնագետներ, մեդիա պրոֆեսիոնալներ, որը այդքան էլ լավ չի, և ցանկալի որ հենց իրենք շահագրգռված պետք է լինեն, որպեսզի հստակ ասեն իրենք ովքեր են, որպեսզի մարդը, եթե մտնի այդ կայք, հասկանա, որ սա վստահելի ռեսուրս է։ Նաև շատ կարևոր է, որպեսզի եթե հոդվածներ են հրապարակում, դա երևա հեղինակի անունը, կայքի խմբագիրը հասկանալ լինի, էլի ցավոք սրտի, Հայաստանում իսկ բավական որակյալ լրատվամիջոցներում հաստատ
հաճախ հեղինակի անունը չի լինում կա։ Միշտեր, եթե հեղինակի անունը կա, դա ենթադրում է պատասխանատվություն։ Դուք կարող եք դուք Facebook-ով tag անել ու ասել, այս ինչ է, Պողոս Պողոսյան, ինչ է, այսինքն ցուտ բան կա։ Իսկ եթե պատասխան անունը չկա, դա պատասխանատվությունը կարծես դիֆուզիայի ենթարկվում, ոչ ոք կոնկրետ պատասխան չի կրում ստի համար։ Իրականում նաև, եթե սոցիալ բավական երկար եք ունենում հակապես, հնարավորություն կա, դուք կարող եք ժամանակի ընթացքում դիտելով ձեր ընկերների վարքագիծը իմանալ, այս մարդը միշտ շուտ դուրեր է տալիս ու ճիշտ, այս մյուսը մեկ ճիշտ ասում, մեկ շուտ, այս մեկը շնչոր հեքիաթներ է միշտ ասում, դուք կարող եք ձեզ համար ունենալ ձեր ընկերների մեջ նաև մարդկանց, ովքեր դիտեք, որ այ իրանք միշտ ճիշտ են ասում, այ իրանք միշտ շուտ են ասում, ու այդ կարողությունը ժամանակի ընթացքում սկսում է ձևավորվել։ Կամ նույնքեր, եթե մտնում եք ինչ-որ օգտահաշիվ, տեսնում եք, որ ինքը երեք չառաջորդն է ստեղծվել, երեք ֆրենդ ունի, բայց ինքը գրում է, ասենք, ռազմաքաղաքական վերլուծություն, Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան թեմաները, այստեղ իհարկե հարցեր են առաջանում։ Իհարկե սրանքից պետք է ասենք, որ այսօր գնալով ավելի որակյալ են դառնում ֆեյքերը, եւ եթե օրինակ 2016-ի ապրիլյան պատերազմից առաջ ադրբեջանցիները մեծ թվով ֆեյքեր էին ստեղծել, այդպիսի, հա, երկու առաջ գրանցել էին, իսկ պատերազմի օրը միանգամից տաշտ էին դնել, այսօր նրանք երկարաժամկետ մշակված գործունեություն են ծավալում այդ ուղղությամբ, կամ կոտրում են օտահաշիվներ մարդկանց, իր ընկերներով, իր պատմությամբ, մտնում է նրան, այսօր այս մարդը նորմալ բաներ է գրել, ընկերներ է չգնել, ինչ մեկ էլ հանկարծ ինչ-որ դրամադրությունը փոխվել է, սկսել է, ասենք, քաղաքական ինչ-որ հայտարարություններից գրել։ Իրականում այստեղ ավելի շատ նաև ինչ-որ ժամանակի հետ ու հետևելով կարողանում եք այս ամեն ինչից գլուխ հանել։ Մի հատ էլ ձեզ ուզում եմ այսպիսի սլայդ ցույց տալ, սա որևէ մեկին վիրավորելու փորձ չի, սա պարզապես ևս մի լրագրողական ասացվածք է։ Լրագրողների մոտ ես ասում եմ, որ եթե մայրիկը ասում է, որ սիրում է քեզ, միած դու հա, բայց նույնը այսօր, քանի որ լրագրողների մասին խոսեցին, որ ես դերը կարծես արդեն սկսել եմ ունենալ մարդկանց վրա, այսօր նաև բոլոր ինտերնետում ինֆորմացիա փնտրող մարդկանց համար է սա ամեն կարևոր, ցանկացած բան, որ տեսնում եք, միած դու եք։ Եթե տեսնում եք, որ հրապարակվել է ոչ հարցում, որ միջազգային հանրապետական ինստիտուտը, ասենք, հարցում է առաջացրել ու գտել է, որ բնակչության 42%-ը ոչ մեկի օգտին չի ուզում քվեարկել, նաց դուք եք, դժվար չի, գնացեք, այդ հետազոտության հղումը բացեք, ինքներդ նայեք այդ սլայդը, հա, մոտավորապես այս հղումը։ Էլի ռեսուրսներ կան ինտերնետային, որոնք կարող են նաև ձեզ օգնել փաստերի ստուգման հետ կապված, կան մասնագիտացած կայքեր փաստերի ստուգման, օրինակ ես շատ բարձր գնահատում հակապես այս մեդիա AI-ի ստուգված է բաժինը, հղումով կբացեք, ինքը նաի ունի շաբաթական լրահոսեր ամփոփումներ, կոնկրետ հետաշխիրթերի ուսումնասիրություններ, կա նաև օրինակ FIPM-ի փաստերի ստուգման հարթակը եւ մի քանի միջազգային ռեսուրսներ, Snopes-ը, PolitiFact-ը, հա, որոնք միջազգային հնչեղություն ունեցող լուրեր են հետաքննում, օրինակ դիմակներ, վակցինացիա, այս տիպի թեմաներով ավելի հաճելի, ավելի հետաքրքիր է հենց այնտեղ այցելել։ Նաև ասեմ, որ քանի որ ապատեղեկատվությունը հիմնականում տարածվում է Facebook-ում, կոնե աշխարհի մակարդակով ամենամեծ ծավալները, Facebook-ը անցած տարվանից հատուկ համակարգ է մշակել, որով փորձում է fact-checking իրականացնել եւ հերացնում են տարբեր edge-եր, որոնք ապատերեկատվություն են տարածում, նաեւ փորձում են գտնել կոորդինացված, հա, այսպիսի վնասարար edge-եր, օրինակ անցած տարվա սեպտեմբերի կեսերին Facebook-ը հայտարարեց, որ մի քանի 100 ադրբեջանական fake-եր է հերացրել, իսկ միջայլոց բոլորին վերջերս Twitter-ը հայտարարեց, որ հերացրել է 36 կարծեմ 3 տասնյակից ավելի հայկական fake Twitter account-ը։ Yes, շատ լավ։ Նաև
ուզում եմ խոսենք սոցցանցերի մասին։ Մի հատ ուզում հասկանամ, շատ օգնեցի կարտեն ջան։ Ահա տարապաստ եմ քեզ զգացվում։ Նայեք, սոցցանցերում, եթե տեսնում եք ինչ-որ մեկի ինչ-որ պրոֆիլ, որը կասկածելի է, շատ հետաքրքիր գործի, շատ հետաքրքիր մի քանի քայլ կարող եք անել, որով պարզեք սա ով է, հա։ Ամենաառաջի օրենքներից մեկը, եթե կա user pic, հա, օգտատիրոջ նկար, այդ օգտատիրոջ նկարը պիտի փորձեք գտնել սոցցանցերում։ Մի վարքան այսպեսի մի բան անենք, այսի էկրանը ամբողջությամբ share անենք։ Տեսեք, օրինակ կարելի է գտնել images.google.com եւ օգտահաշվի պրոֆիլի նկարը գցել Google-ի որոնման մեջ ու փորձել գտնել։ Դա առաջնական որտեղ է հայտնվել։ Այս վերջերս FIPM այդպիսի հետաքննություններ իրականացրել fake-երի եւ այդ պրոֆիլներով բազմաթիվ դեպքեր էր գտել, երբ որ շուտ fake պրոֆիլ է, որ հայաստանյան թեմաներով կոմենտ է անում, բայց նկարը իրականում ռուսի է պատկանում կամ ուզբեկի կամ նույնիսկ ադրբեջանցի։ Այդ ձևերից մեկ, հա։ Yandex-ը հարթակն էլ ունի շատ լավ հնարավորություն։ Այո, Yandex-ը շատ լավն է, այլ ինչ է օգտագործել այդպիսի հարթակներից։ Նկարը որոնելու համար։ Այո։ Հա, եւ հիմնական Google Yandex։ Իմիջ Universe-ը կարծեմ։ Այո։ Մի քանի հետաքրքիր գործիքներ կան իրականում Imageverse-ի։ Բայց ասեմ, որ օրինակ ես մի հատ ձեզ ցույց կտամ, բայց վճարովի է դա իրավապահը։ Բայց ֆանտաստիկ մի ռեսուրս է, ես կորձի համար փորձել եմ օգտագործել, ես կապը ոնց որ հաճույք քաշի։ Ես մի հարթակ գիտեի, որ հա, հնարություն է թե ինչով է նկարված, հեռախոսով, կամերայով, բայց ուղղակի հիմա ցույց կտամ, հա։ Այս հրա մասին է։ Դա մի քանի հատ իրականում այդպիսիներ է կան, բայց այս փիմայզը հատկապես ուզում ցույց տալ, եթե ձեր մեջ մարդիկ կա, ովքեր կուզեն ավելի լուրջ հետաքնությունով զբաղվել, սա վճարովի գործիք է, բայց ինքը կարողանում է տարբեր սոցցանցերից համադրել, վերել եւ այլն։ Yandex-ի մասով մի բան ասեմ, Yandex-ը միջև անցած տարի շատ լավ էր դեպքեր որոնում, անցած տարի ինչ որ մի բան իր հետ փոխեցի, սկսեց բաղականի վատ աշխատել, բայց օրինակ հնարավորություն կա ինչ որ դեպքերով կոնտակտերում նկարը ափլոդ անեք ձեր մոտ ու ասեք, որ ինքը թեգ անի, ինքը ինչ որ ֆանտաստիկ ձևերով կարողանով կոնտակտ են գտնել, հա, այս PMS-ը իրական կա մի ընկերություն ClearUAI, որը ֆանտաստիկ նաև ինքը էլի վճարովի մեծ ծառայություն է բազաներ է մատուցում, ClearView AI, որը խորացած է հանրային նկարների որոնման, հա, այսպիսի գործիքներ։ Բայց դրա մասին երևի արդեն մեզ համար անհասանելի գործիքներից է, սա էլ SPMind է, դա համար բազմապես իմացեք, որքան նաև այսպիսի գործիքներ, բայց հույսը, որ դրանից մենք օգտվենք, բավական քիչ է։ Մեկ այլ բան եմ ուզում ձեզ ցույց տալ, այս Metapix-ը, օրինակ, որ դու ի՞նչ է տալիս լուսանկարի, հիմա մենք դեմոնստրացիան կտեսնենք, էլ։ Նայեք, բայց նաև մեկ այլ գործիք, որը արժի իմանալ, եթե տեսնում եք, սովորաբար Facebook-յան օգտատերերն ունենում են user-ներ։ Facebook-ում հետո tag-ից ինչ որ անունը եթե փոխել են, կարող է լինի user-ը, օրինակ իմ դեպքում Facebook-ում, հա, ու դիտորդ եթե գրեք, անմիջապես այս username-ը, հա, իմ պրոֆիլն է։ Սամվելի դեպքում Մարտիրոսյան, Սամվելն է գրած։ Ինչոր դեպքում ահա ազգանուն եւ ցանցա թիվը գրած։ Եվ կա գործիք այս namecheck.com-ը, որը թույլ է տալիս ինչ որ username-ը գցել մեջը, ահա ոչ էլ .com-ին, հա, որոնեցին։ Եվ ինքը բոլոր տարբեր պրոֆիլ պորտֆոլիոներում, պլատֆորմերում փորձում է գտնել արդյոք այդ օգտահաշիվը ուրիշ տեղերում գրանցված է թե ոչ։ Եվ երբ որ գտնում է, տեսեք, ինքը սկսում է Facebook, YouTube-ը վերել username-ը։ Այս չի ուզում էլի աշխատի online։ Եվ դու կարողանում ես տարբեր տեղերում բացեք, հասկանաք այս պրոֆիլը որտեղ ոնց է գրանցված, հա։ YouTube-ում կա, դե չկա, տեսեք, YouTube-ը բերեց, YouTube.com user TikTok։ Այսինքն Facebook-ին իմացաք, արդեն կարողանում եք հավելյալ տեղերում իրեն գտնել։ Բոլոր հղումներով ինքը սկսում է գտնել, ասենք
Facebook-ը գիտեք ինչ որ մեկի user pick-ը ո՞նց է, կարող եք սերմել իր TikTok-ը գտնեք, դա Foursquare, Steam-ը, PhotoBucket-ը, այլ, եթե այդ նույն անունով այլ պրոֆիլներ ունի, ու դա երբեմն շատ կարող է օգտակար լինել, եթե դուք ուզում եք բացահայտել իր կապը, ասենք Facebook-ում զգուշավորություն ցուցաբերել, ամենտեղ comment չի այլ բան, բայց մեկ էլ կարող տեսնեք, մտնեք ու Instagram-ում գնացուն ինչ որ իր մոտիկներ հետ կալա չի ապրում, այսպես ասեմ, և կարողանում եք այդ fake-ի մասին ավելի շատ ինչ-որ ինֆորմացիաներ իմանալ։ Այսպեսի ինչ-որ գործիքներ կա, հա, ու երբ որ դուք ոչ թե մենակ մի պրոֆիլ ունեք իրան փորձում ուսումնասիրել, այլ տարբեր դաշտերում փորձում եք գտնել, արդեն սկսում եք ավելի լավ պատկեր կազմել այդ օգտահաշվի մասին։ Ձեր ասած գործիքների մասով լուսանկարների ակտիվներով, օրինակ Google-ը, Yandex-ը, Tina-ը, նույնպես այդպիսի գործիք է, որը բավական հաջող լուսանկարների մասնագիտական որոնումներ է ունում։ Մենք կփորձենք մի քիչ հետո նաև ավելի կոնկրետ օրինակներով էլ դա նայել։ Օրինակ ես այսպիսի առաջադրանք ունեմ, որը եթե ոչ թե մեդիայով, եթե չշփվենք, այլ ֆիզիկապես տրեյնինգներ ավելի հարմար կներ օգտագործել, բայց ես փորձեմ դες ցույց տալ դες։ Օրինակ եթե ուզում եք հասկանալ այս լուսանկարը fake-ա թե չէ, հա, ես հասցեն ացենք որպեսզի ունենանք լուսանկարը։ Այս լուսանկարը կոպի արեցինք, կոպի link, եւ գնացինք images google.com, այստեղ այս փոխուճուրիկ ապարատի վրա, այն մարդկանց համար, ովքեր չգիտեն, որտեղ ակնհայտ են, այն ոչ մարդիկ կան, ովքեր դա գիտեն, հղումը գցում ենք եւ փորձում ենք տեսնել այս դինոզավրը որ կա, որ ասում են, որ աշտարակի տրասին է հայտնվել, ինքը իսկականից տենց է, դե չէ, եւ տեսնում ենք, որ google-ը բերում է մեզ այ նման այդ նկարներ, տեսեք, նույն դինոզավրի նկարը կարելի է բացել, սովորաբար դրանից նաև ինչ-որ հոդված է լինում, հա, fake photo of shark, հա, տեսնում ենք, որ միտը դինոզավր, միտեղ ինչ-որ բան, ակուլա եւ այլն, հա, տարբեր տարբերակներ կան, եւ տեսեք, նույն դրանից հոդ Google-ն է, բաց, ահա, նոր բացեց, դեռ չէր բաց առաջ ձեր էկրանը, հիմա նոր բացեց։ Բայ, խայտ առաջ գնանք։ Այ այս էր, ես այս հղումը գցեցի այստեղ, հիմա երևում է, հա։ Այս այսպես հղումը դրեցինք, կամ կարող ենք նկարը ներդնել։ Դրեցինք, որոնում տվեցինք եւ այ Google-ում երևում են այ տարբեր, հա, տեսնում եք։ Այ բացեցինք fake photo։ Գեղնիկը Երևանում, որ հերկեց քաղաքապետարանը։ Ահա, հենց այդպեսի տարբեր գործիք։ Հա, այս օրինակ ու կարդում եմ, որ սա փաստորեն գեղձ իշխոր պատմություն է, դրա հետ կապված մեմեր են եւ այլ եւ այլ։ Այսինքն սա fact checking-ի դասական օրինակ է, որ կարող եմ ես եւ նույնիսկ գտել են այս շնաձուկը, որտեղից է հայտնվել, այդ ակումայի նկար, բան։ Դրա նկարը որտեղից է հայտնվել եւ այլ եւ այլ։ Հիմա եկեք անցնենք հաջորդը, տեսեք։ Կա մի այսպիսի շատ հետաքրքիր կայք, photoforensics.com։ Եթե ես ինչ-որ բացություն տալիս, սկսել եմ հարցնել Երևանը, թե չէ, մենք էս photoforensics.com-ը տեսնում եք, հա, photoforensics կապույտ էքրան։ Նայեք, այս կայքը ձեզ թույլ է տալիս ներբեռնել ինչ-որ լուսանկար, եթե լուսանկարի վրա Photoshop-ով գործ արած, այդ տեսնեք այդ գործի արդյունքները, հա։ Հիմա հետ եմ գալիս պրեզենտացիա, այստեղ մոտապես տեսեք, դա սովորական ֆոտո է առանց որևէ մանիպուլյացիայի, ինքը եթե իր սեվացված բեքգրաունդով նայեք, ասենք ոչ մի բան չի երևում, բայց երբ օրինակ այս լուսանկարը վրա արիվ ենք ավելացնում ու ներդերում ենք, հա, կամ ներդերում ենք photoforensics.com, սկսում է այս իր ուղղագիծը շատ լավ երևալ։ Դա գործիքներից մեկն է, որ թույլ է տալի այդ Photoshop-ները ճանաչել։ Օրինակ այս լուսանկարը, տեսեք, Նիկոլ Փաշինյան, հա, աշխարհի առաջնորդ շատ ճանաչված փորձենք այդ լուսանկարի հետ էքսպերիմենտներ անենք, նայեք։ Տեսեք, հիմա բացենք այդ լուսանկարը իմ սերվերից։ Այս լուսանկարներ copy image link, գրացինք photoforensics, ու այս հասցեի դաշտում այդ նկարը գցեցի։ Տեսնում եք, հա։ Եվ տալիս ենք որոնում։ Photoforensics ճամ, շուտ արա ցույց տուր, քեզ ենք սպասում։ Երբեմն կարող է եւ այդքան լավ չստացի, եկեք ներբեռնեմ, հետո ձերքով անենք։ Ահա, չէ, արդեն անում եմ, որտեղ չաչում։ Հիմա տեսնում եք, հա, այս նկարի արդյունքը։ Տեսեք, վերևում ներբեռնածս նկարը եւ տակը ինչպես է ինքը երևում, որ Փաշինյանը ակնհայտ Photoshop-ված է։
այս ֆոտով forensics-ի մասին։ Okay։ Так, եկի կանցնենք հաջորդը։ Նայեք, ես ուզում եմ ձեզ նաև այսպիսի մի օրինակ ցույց տալ։ Ենթադրենք, ուզում եք նաև, նայեք, լուսանկարները ունեն այսպես կոչված նաև մետա տվյալներ։ Սրանց մասին խոսեցինք։ Սովորաբար, եթե լուսանկարը ինչ-որ սարքով է կարել, հնարավոր է նրա միջից կարդալ, թե ինչ սարքով է լուսանկարը, որտեղից եւ այլն, հա։ Դա կոչվում է exif տվյալներ, հա, մետա տվյալներ, որոնք աչքով տեսանելի չեն, բայց նկարի մեջ պահպանվում են։ Այդպիսի գործիքներից մեկ, օրինակ, այս metapix.com-ն է, slider-ը ունի, որտեղ slider-ը կամ դրա հիմնական ինֆորմացիան ցես հասցնեն։ Metapix.com գնանք եւ փորձենք օրինակ ուսումնասիրել որևէ լուսանկար, տեսնենք իր մեջ ինչ մետա տվյալներ կա։ Հիմա լուսանկարը ներդրեմ։ Օրինակ այս լուսանկարը Երևանի, տեսնում եք, հա, ոնց է ներդրվում։ Մի փոքր մտածելուց հետո, անալիզից հետո նա փորձելու է մեզ տալ այդ նկարի մեջ ինֆորմացիա, որ ինչով է նկարված, երբ, որտեղ։ Բայց նաև հնարավոր է ջնջել, չէ՞, մետատվյալները, ես եթե օրինակ նկարեմ։ Ես ձեզ նույնիսկ ավելին ասեմ, եթե նկարը ուղղակիորեն օրինակ հեռախոսից կամ ֆոտոապարատից ներդրենք այստեղ, այդ մետատվյալները ամբողջությամբ կլինեն։ Եթե նույնիսկ քաշեք Photoshop-ով մշակեք, սեյվանեք ու նայեք, կլինի։ Բայց օրինակ եթե նկարը ուղարկեք Facebook-ով, Facebook Messenger-ով, մեկ այնտեղից ներբեռնի ու ուսումնասիրի, տվյալները ամբողջությամբ ջնջված են։ Ինչ-որս Metapix-ը տանջվում է ու դեռ ցույց չի տալի։ Եկեք մյուս օրինակ, հա, Jeffrey's Image Meta Data View-ը, այստեղ է փորձում նկարը։ Okay. New image data. Այս երկուսն է չարճավում են, ես իրական երևի կապի խնդիր ա, որտեղ այսպես երկար չի լինում։ Շատ կուզենում, որ կապը զոպանոսի ու վիստարեն տեսնենք։ Քանի սրանց մասին խոսում ենք, քանի իրեն չարճավում են, ինչ-որ բայի հաստատ կբերեն, էլի վստարեն կնայեն։ Նայեք, մի հատ կարևոր բան էլ կա, այդ exif data-ն, հա։ Գիտեք, եթե մենք ասում ենք, որ այ Viber-ով ուղարկի, որ Viber-ը ուղակ չգցի, բան, իրական Facebook-ը նույն Viber-ը, երբ որ նկար եք ներդնում, իրենք փորձում են կոմպրեսիա անել, որպեսզի իրենց ցանցը շատ չծանրաբեռնվի։ Facebook-ի դեպքում բոլոր մետա տվյալներն աճում, Viber-ն էլ կարծես հիմնականում, նույնը Telegram-ը նկատել, բայց ինչ որ դեպքում, եթե դուք լուսանկարի իսխորնիկը ոնց առաջին տարբերակը տեսնել, դա կարող է եւ շատ օգտակար լինել, որովհետեւ դրա միջից ինչ-որ մետատվյալներ կարողanak հայտնաբերել։ Այստեղ տանջում է։ Մի բան էլ, հա, լուսանկարների հետ, եթե փաստը ստուգում եք անում, դա շատ կարևոր է քթացարկում։ Դա ի՞նչ նկատի ունի։ Տեսնում եք, չէ՞, պրեզենտացիա։ Եթե կա մարդ ու եթե կա արև, ուրեմն պիտի լինի ստվեր։ Այդ եթե չկաստվեր, ուրեմն մի բան են չի, բանը չէ, այսպեսի բանը։ Երբեմն նայեք, եթե լուսանկար եք տեսնում, օրինակ այս երկու նկարները, եւ դրանցից մեկը image search-ով որոնում եք Google-ում, եւ կարող եք համեմատել, արդյոք Photoshop-ած է թե չէ։ Կամ իհարկե ակնհայտ աչքով էլ շատ հաճախ ինչ-որ բաներ են, օրինակ այստեղ այս լուսանկարից մեկում ինչ-որ կոճղը երևացել ֆոտի մեջ, եւ մյուսում տեսնում եք, որ այ ինքը մոնտաժված համ Ես ես այն դեպքերից ա, որ հեշտությամբ կարելի հասկանալ, որ ծրայք մի բան են չի։ Հաճախ լուսանկարների հետ կապված աշխատանքում ցես կարող են օգնել եղանակային պայմաններ, այսինքն լրատվամիջոցի ինչ-որ ինֆորմացիա են հապարակում, ասում որ այստեղ ունեց են հենց նոր, երեք կես ժամ առաջ, եւ դուք նայում եք եղանակին, տեսնում եք, որ այ լուսանկարը ո՞վ է եղանակը, իսկ այդ պահին, իսկ այդ լուսանկարի յուրի պահին լուսանկարում անձրևական, այսինքն այսպիսի բաները ոնցով պարսկտացակի հարցը։ Երբեմն կարող է լինի, օրինակ հարաբերական պատերազմի դեպքում, երբ ինչ-որ ինֆորմացիա է դուրս գալիս, եւ բարձվում է, որ չեմ ասում են, որ սա տեղի ունեցել Ջեբրայելի շրջանում կամ չգիտեմ որտեղ, իսկ դուք չգիտեք ոնց դուգել, կա հնարավորություն ինչ-որ դեպքում եղանակի տեսությունը միջազգային
մենք կնանեի բազան են նայել, դրա համար օգտակար կարող լինի այս Wolfram Alpha Concrete-ը, որ ես ինչ կապի հետ ինչ ա կատարվում է, Wolfram Alpha, ասացեք ինձ են։ Շենքերը շինությունները կան, չգիտեմ, ինչ որ Երևան, ասում են Երևանում կան, ասենք, գիտես Երևանում, չգիտեմ, 25 հարկանի օրինակ շենք չկա այդ տարածքում, հնարավոր է, դա Երևանում չի։ Այո, նայեք, հիմա օրինակի համար ինչ որ լուսանկարը ձեզ ցույց տալիս, ասում են, որ այս լուսանկարը արված է Երևանում, չգիտեմ, մի հատ ամսաթիվ ասեք։ Օրինակ 2020 թվականի նոյեմբերի 10-ին, հա, ու տեսնում եք, որ տեղ չգիտեմ, ձուն է հիմա կամ անպամած եղանակը, այլ է դա ստուգել ոնց, նաք ես Wolfram Alpha Core-ը, միջանը սա շատ հետաքրքիր որոնողական համակարգա, ինքը լիք ուրիշ կարևոր բաներ ունի, բայց իր հետաքրքրությունն է, որ նա ունի ստուգված տվյալների բազա, հա, օրինակ եթե գրեք Armenia GDP, Հայաստանի համախառն ներքին արդյունքը, ինքը այդ ինֆորմացիան ոչ թե պարզապես ցեղուն կտա ինչ-որ այլ կարգի, այլ ինքը Քիվը կտա Հայաստանի համախառն ներքին արդյունքը ինչքան է, կտա այսպիսի կորեր պատմական տվյալներով 90-ականներից, հա, Ա, Ճանկում եւ այլն։ Ու կարող ենք նույնիսկ Armenia GDP-ը ըսը ազել բան։ Այսպիսի համեմատական հարցեր իրեն գրեք եւ տեսեք ինքը համեմատում է, հա, եւ դες ցույց է տալիս Ադրբեջանի Հայաստանի կորեր համեմատած։ Ես պարզապես ես շատ հրաշալի որոնական համակարգի մասին։ Հիմա մեր խնդրին վերադառնալով, հա, գրենք weather in Yerevan on November 10/2020։ Գրեցիք եղանակը Երևանում 2020-ի նոյեմբերի 10-ին։ Ինքը նաև այս դեպքում շատ օգտակար է, որտեվ կարողանում է որոնում է եւ տեսեք ցույց է տալիս նոյեմբեր 10 շաբաթվա օրը միջին ջերմաստիճանը, հա, 7 աստիճան, conditions clear, տեսնում եք, այսինքն եթե լուսանկարը ցույց տալիս, ասում են նոյեմբերի 10-ին է, որ այդտեղ անպամած է, իսկ ստեղ մենք նայում ենք, որ այդ օրը պարսկա եղանակ է եղել, հա, նույնիսկ օրվա ժամերին, որ ժամերի խոնավությունը ինչքան է եղել, ջերմաստիճանը ինչքան, դա մեզ արդեն օգնում է, հուշում է հասկանալ, իսկ քամու արագությունը տարբեր ժամերի, տեսնում եք, ասենք եթե տեսնենք այդտեղ ուժեղ քամի է, լուսանկարում է ծածանող դրոշ, դա կարող է մեզ օգնել ու որտեն ինչ-որ բան հայտնաբերելու։ Ոչ, չի լինում, այլ ես ջան։ Արևից տվերով ժամն է, չէ՞, հնարավոր է որոշել նկարի։ Այո, այո, ու հիմա այդ մասին էլ մի փոքր կփորձենք իրականում նայել։ Մի իվակեմ, մի հատ պարզապես այս նկարի պահը ինձ շատ ճոխայնացրեց։ Սկինքերը մեզ կուղարկեք։ Այո, ես դες համար մի հատ առանձին ենթապրեզենտացիա կսարքեմ, որ ձեռի տակ ունենք այս տարբեր գործիքների։ Սա այդ ինչ որ ցան նավսա կը չի աշխատի։ Так, անցանք առաջ, այժմ ես ֆոտոստուդիելու եղանակը։ Նայեք, ինձ ճայրոց Հայաստանի, հա, ես բանը արտակարգ իրավիճակների նախարարությունը նույնպես եղանակի տեսության բազա ունի, որը բավականին լավն է, նույնպես նաև դրանով կարելի է հավելվել այդ եղանակի տեսությունների հետ ծանոթանալ, իմանալ, ասենք, ես ինչ որ ինչ եղանակ ակնկալվել, իհարկե ակնկալված է, ոչ թե դեֆակտո եղանակ, այլ կարևոր ներկայությունը արժի իմանալ, բայց ինքը մոտավորապես այսպեսի տեղ ունի, մարտի 13, 12, հա, ինքը եւ այստեղ կարելի է արխիվում ընտրել, ասենք, չգիտեմ, նոյեմբեր 2020 թիվ ընտրել եւ այդ ցուցակում գտնել թե ինչա կատարվում, հա, ասենք նոյեմբեր, իշնեք ձեր համապատասխան նոյեմբերի 10-ի մասին ենք խոսում, այս նոյեմբերի 10-ի եղանակի կանխատեսում, այսպես կարելի է նայել ու համեմատել համաժել այդ ինֆորմացիան։ Իրականում նաեւ շատ օգտակար կարող է լինել քարտեզները, հա, այս քարտեզների հետ կապված քարտեզային իրականում շատ ծրագրեր կան, ես չեմ ուզում ձեր 10-18-ի շատ քարտեզների մասին գրենք, իրական ցուցակներ կան քարտեզային ծրագրերի տարբեր, բայց երևի ամենա կարևորը, որ մասին արժի իմանալ, դա Google Earth 3D-ն է, ես կբացեմ, մի հատ ինձ հուշեք, տեսնում եք թե չէ, հա, որտեվ կարող է չերևա, սովորաբար Google Maps-ից բացի կա Google Earth Pro ծրագիրը, որը հատուկ ծրագիր ծրագիրը, որ կարող եք Google Earth Pro-ն էլ գտնել բացել, տեսնում եք բացվեցից մոտ ծրագիրը։
Դեր չի բացել։ Էկրանը սպիտակա, դեռ չի բացել։ Հիմա մի հատ նորից նայենք, սպասեք stop անեմ, նորից share անեմ, գուցե Երևա, այսպես անենք։ Այս Google Earth Pro-ն, այ հիմա պիտի որ Երևա, չէ՞։ Նայեք, ինքը մի հատ այս ֆանտաստիկ հնարավորություն ունի, նախ սրա մեջ գրենք Երևան, հա, Republic Square, Երևանի Հանրապետության հրապարակ։ Երևում է, հա, արդեն քարտեզը։ Այստեղ շատ լավ բան կա, view menu-ում կա այսպես կոչված historical imagery-ի հասկացությունը։ Այդ դա պետք է միացնել, տեսնում եք։ Եվ այստեղ ինչ ասում են, կարելի է միացնել արևը կամ միացնել անջատը, որպեսզի նաև այդ արևային եղանակային պայմանները տեսնենք տարբեր ժամերում։ Եվ մի վարքյան որ բացի տեսեք, այս հապարակի կողմն է։ Այս վեստերը վերևում, երբ որ միացրեցի historical imagery, հնարավորություն կա այսպիսի սլակի հայտնում հատուկ ու կարելի է ամսաթվերով հետ գնալ։ Օրինակ տեսեք, Երևանի Հանրապետության հրապարակը ասում ենք 2006 թվականը։ Տեսնում եք, կամ փորձենք մի քիչ ավելի հետ գնալ, ասենք 2000 թվականը։ Այդտեղ ուրեմն եթե ուշադրություն դարձնեք, տեսնեք, որ այստեղ օրինակ այն հրապարակի գորգը, որ հիմա կա, հիմա այդքան լավ չի, բայց ինչ գիտեմ, իմ մոտ է, միայն թե մյուս մասնակիցների մոտ էլ է։ Մեր մոտ էլ է այդպես։ Հա, կապը չի հասցնել։ Այ հիմա Երևան։ Նայեք, այս հրապարակի գորգը, հա, հիմա տեսեք, մի քիչ հետ գնամ 2000 թիվ, տեսեք, այդ գորգը չկա։ Օրինակ այսպիսի հետաքրքիր բաներ կարելի է այդտեղ գտնել, կամ օրինակ չգիտեմ ինչ կտենք, սա հետաքրքիրն է, որ բավական մեծ հաճախականությամբ այս լուսանկարները թարմացվում են, ինչինը մի քանի ամիս տևողությամբ այդ թարմացումները, ասենք կարող եք վստահ լինել, որ 3-4 ամիսը մեկ ինչ որ նոր լուսանկար կլինի, ու երբեմն շատ հետաքրքիր ինչ որ բաներ են, օրինակ այստեղ շատ մեքենաներ են ընկել նկարի մեջ եւ այլն եւ այլն։ Եվ կարելի է մոտենալ նաև այս historical image-ին, օրինակ ես կարող եմ օգնել ջանջայի օթանավականի դերքում, հա։ Անտարա հատումների ժամանակ էլ է հիմնականում այս բանը, historical image-ը։ Դասեք օրինակ ջանջայի հետ կապված, հա, ինչու՞ եք ինֆորմացիա տարածվեց, որ ջանջայի օթանավականը հոդս է ցնդեն։ Սա Google Earth-ով ջանջայի օթանավականը, չգիտեմ ձեր մոտ արդեն սկսեց Երևան թե չէ։ Եվ կարող եք տեսնել, որ այստեղ իրական կարելի է նայել image-ի երբայա, հա, image-ը։ Եվ կարող ենք օրինակ փորձել ամսաթվով հետ գնալ, այս 2018 թվականի նկարի վրա ենք գնել, կա 2010 թվական հոկտեմբեր, տեսեք, 2010-ի հոկտեմբերի դրությամբ օթանավականը իր տեղում է։ Նաև փորձենք մի քիչ հետ գնանք, հա, ասենք հուլիս ամիս, հա, տեսեք, դա ինչ որ արդեն ինքնատիպներ է եղել։ Այ հենց այսպիսի գործիքներով փաստեր ստուգողները, հա, կարողանում էին նույնիսկ բարձել ինչ որ բնդումներ ստուգել, ֆակտ-չեք անել, տեսնել ճիշտ են ասում, թե խախտում են, թե եւ այլն։ Կա ցես այսօրվա ծանոթացման համար ես ասում եմ նույնիսկ այսքան է հերիք է, ես սլայդի մեջ մի քանի այլ քարտեզային գործիքներ կտնեմ, ասենք Hirmi Maps-ը, չգիտեմ, Bing Maps-ը, Yandex Maps-ը, որոնք շատ դեպքում շատ էլի լրացուցիչ հետաքրքիր տվյալներ ձեզ ցույց կտան, բայց սկզբի համար այս Google Maps Pro տարբերակը ֆանտաստիկ հնարավորություններ արդենից տալիս է։ Այստեղ իրականում նաև կարևոր է հասկանալ, որ երբ historical-ով եք նայում, տարբեր, հա, ամսաթվերով եք նայում այդ Google-ի արբանյակի լուսանկարներին, նաև հնարավորություն կա համադրել ստվերները, հա, տեսեք, այստեղ ես համար այդ օրինակը դրել եմ։ Երբ որ կարելի է օբյեկտին տարբեր տեղերից նայելով հասկանալ, հա, ինքը բարձրահարկ է, ինքը ցածրահարկ է, կա ոնց է ինքը աշխատում։ Եվ սա նաև ձեզ համար ես այդ լուսանկարն եմ դրել, որը ցույց է տալիս այդ Google-ի historical image-ից, ու տեսանյութը դեռ կարողanak օգտվել, հա, հետ ու առաջ անելով ինչ որ դեպքերում, որ ոչ Հայաստանի, բայց Ամերիկայում, Անգլիա, Ֆրանսիայի դեպքում բավական հետաքրքիր historical image-ներ կա կարելի
տարիներով, մի քանի տարով, 50 տարով միջև հետ գնալ, նայ ինչպես են ինչ որ բան փոփոխվել, այդ էս ֆանտաստիկ ինչ որ հնարավորություններ այդտեղ լինում են։ Նաև ես ուզում եի ձեզ ցույց տալ, դուք հիմա ինչ եք տեսնում պրեզենտացիան, թե ուրիշ բան։ Տեսանյութերի մասով մի թեմա էլ կա ասելու, նայք, տեսանյութերի հետ կապված, այստեղ շատ դեպքերում գործում է նույն օրենքի շոր լուսանկարների դեպքում, բայց պետք է հասկանալ մի քանի բան։ Առաջինը, տեսանյութի հետ կարելի է, տեսանյութը կարելի է կերծել մի քանի ձևի։ Առաջինը խաղուսիկ մոնտաժն է, որը երևի գիտեք։ Երկրորդը ունի կարելի տրանսֆորմացիա իրականացնել։ Վիդեոն օրինակ դանդաղ ավելի նկարելով հնարավորություն կա տպավորություն ստեղծել, որ խոսողը, ասենք, հարբած է։ Եվ այդպիսի իրական կյանքում եղել է դեպք, Նենսի Փելոսի տեսանյութը հատուկ դանդաղացրել էր, մոտ 30%-ով տպավորություն ստեղծել, որ այս կինը հարբածի պես է խոսում։ Նաև տարածված դրուկա եւ ենթատեքստի բացակայություն, հա՞։ Այսինքն, էլի հայտնի դեպքեր ա նույն Հայաստանից, երբ որ մի լրագրող հրապարակել էր տեսանյութ, գրել էր վերնագրում, որ հենց հիմա սահմանից հենց ինչ-որ մի տեսանյութ ու տեսնում էինք ինչ-որ բաները, պոլոնեզ համակարգերը բելարուսական կրակում են, ինչ-որ հարի հերոս էր ընկել, որ այս ինչ ա սահմանին կրակում են, հետո բայց այդ տեսանյութը որոնելուց պարզվում է, որ դա բելարուսում ռազմական ինչոր խաղեր են, դրա փորձապես այդ տեսանյութը պարզապես մեխանիկով դրել է, բացատրել է, որտեղ է, ինչ ա, ու տենց ինչ-որ շուխուր է ընկել։ Դա կարող է լինի նաև դիտավորություն, էլի ամերիկյան դեպքը, ռուսական զորավարժությունները, էլի բելարուսի չէ, զորավարժությունները հրապարակվել էին իբր թե իսրայելցիները կամ իսրայել-պաղեստինական հակամարտությունից ա ու իբր կրակում են իսրայելի ուղղությամբ, հետո որոնելիս պարզումա, որ դա սուտ ա։ Հարցը առաջանում նու խաբուզիկ մոնտաժի դեպքեր եւ այն այստեղ կա, ես իրական մի քիչ շտապել, որտեվ ժամանակ էլ արդեն շատ անցավ, բայց հետո հնարավորություն կա այսպիսի դեպքը մի քանի բան անել։ Առաջինը կան գործիքներ, օրինակ Amnesty YouTube Data Viewer, եթե որոնեք, ձեզ կբերի Amnesty-ի ստեղծած հատուկ գործիք, այսպես անենք, բացենք սա, պարզապես որոնելու, և այս գործիքը թույլ է տալիս, օրինակ, դուք մեջը գցեք որևէ տեսանյութի հղում YouTube-ային, և ինքը կփորձի ձեզ համար գտնել, թե դա նախկինում առաջ անգամ որտեղ է երևացել, ինքը դրանից ավտոմատ գեներացնում է ինչ-որ թամնելներ, հա, այս հա, YouTube Data Viewer, և տեսեք, եթե YouTube-ից ինչ-որ մի տեսանյութ գտնեք, գցեք մեջը, ինքը փորձել է որոնել ու գտնել առաջ անգամ դա որտեղ է հրապարակվել, որը կարող շատ օգտակար է։ Օրինակ, փորձեմ այս հա, copy link, հա, հետ գանք այստեղ, տեսնում եք, հա, բրաուզերը, Amnesty լոգոյով, հա, տեսեք, ինքը նախ դրա միջից փորձում է իր մետադատա այլ տվյալի վեր, հետո թամնելներ ա գրում, ասում է դա երբ ա հրապարակվել, ընդգրկում ափլոդի ժամը, ասում է UTC-ով, հա, այսինքն միջազգային Գրինվիչի ժամանակով մոտավորապես այսպես, և ցույց է տալիս, կարելի այստեղ ինչ-որ կոնկրետ նկարներ ա գեներացնում, դրանցով որոնում իրականացնել, տեսնել այս կադրը ուրիշ տեղ հանդիպել ա թե չէ, արդեն reverse image search անում, և ինչ-որ դեպքերում վիդեոյի հետ թամնելով հնարավոր է լինում դրա այլ օրիգինալ վիդեոներ տեսնել, տեսեք, այ դրա նման ինչ-որ կադրեր կտա ուրիշ տեղերից, շատ հաճախ դա սխալ է լինում, բայց նայեք, մեկ, այս նույն կադրը այստեղ տեսա, Սերժին դեմը սիգնատուր, պարզվում է, որ այս կադրը, որ այդ տեսանյութում տեսանք երկու ժամ առաջ հրապարակված, չգիտեմ թե չէ, այս պատահական նյութ է, տեսեք, որ նաև այդ նույն կադրը ուղղակի օգտագործվել է ապրիլի 19, 2018 թվականին, հա, նաև տեսնենք, որ այդ նույն կադրը 2018 թվականի ապրիլի 11-ին օգտագործվել, ու ինչ-որ դեպքում սա կարող է ձեզ հուշի, որ այստեղ մի բան այն չի, ու այս տեսանյութը, ասենք, նախկինում ինչ-որ մի տեղից արդեն օգտագործվել երևացել է, մոտավորապես այսպիսի
գործիք Amnesty-ից, որպեսի մի գործիք էլ Amnesty Invite Codec-ն, դա extension-ն է, որ Chrome-ում է դրվում, դրա մեջ կա եւ Photon-ի ստուգման գործիք, եւ կա Video-ի ստուգման reverse գործիք, այդպես ընդհանուր բավական հետաքրքիր հավելյալ գործիքներ են այն։ Եվ ես ուզում եմ ձեզ պատմել նաև deepfake-ի մասին, վերջին շրջանում հավելացել են դեպքեր, երբ որ օգտագործվում է արհեստական բանականությունը, որպեսզի fake-եր գեներացնեն։ Օրինակ, այս deepfake-ը մոտ արդեն 2 տարվա պատմություն ունի։ Ստեղծել էին Mark Zuckerberg-ի fake-ը, fake video-ն, եւ ազապես տնեմ նայեք ինչ։ Ինքը իրականում հասկացվում է, հա, որ սա fake-ա։ Ու ինչ ցայնն է դրած, հա, ինքը երևում է, որ ռոբոտացած է, բայց վերջի շրջանում այսպիսի deep fake-եր, ասած ասում են deep fake, խորը fake, գնալով ավելի զարգանում են եւ արդեն գրեթե անհնար է լինում դրանք տարածել տարբերել օրիգինալից։ TikTok-ում օրինակ էս վերջերս հայտնվել է Tom Cruise-ի fake-ը, որը այնքան է նման Tom Cruise-ին, որ Tom Cruise-ը իրենի դրանից ավելի քիչ է Tom Cruise-ի նման, այլ այսպիսի որակյալ fake-երն են հայտնվել։ Ես չգիտեմ, մեզ ժամանակ մնաց հարցեր տալու, թե չէ, եւ եթե եկեք stop on, որտեղ գործիքներ այնքան շատ կան, որ սկսենք խորանալ, դժվար թե այսօր ավարտենք, ինչ որ բան սարկած ունեմ կուղարկեմ, որպեսզի դες այդ կիսեն, դառնով կարող նայել եւ ընդհանրապես կարող դες ընկերանալ հարց մարդ կլի գրեք, փորձեմ օգնել, էլի։ Եթե այսքան վերաբեր ինչ որ հարցեր կա, ես մի հարց տամ, էլի։ Խնդրեմ, խնդրեմ։ Հիմնականում ինչը ցույց եք տալիս, ոնց որ միջազգային կայքեր են, նա կան ինչ որ կայքեր, որոնք որ հայերն են ստեղծել ու հայաստանյանը, այսպես ասած, մեզ օգնում է ինչ որ այս հարցերը։ Այդպիսի գործիքների մասին ավ խոսքը։ Հա։ Հայկական կայքերից իրականում գործիքներ այսպիսի հայկական չկա։ Կա հայկական գործիքներից, հայկական կայքերից, հա, մեդիայի ռոլ մասին պատմեցի, որտեղ կարող եք գոնե կարդալ, հա, շատ բավական օպերատիվ է։ IS menu-ն ուղղակի որ բացվի, ստուգված է բաժին կա, այդ ստուգված է բաժնում բավական օպերատիվ ինֆորմացիա է լինում։ Նաև գերս fake-երի մասին տարբեր հետաքրքիր ինչ որ ենթատեմաներ են լինում։ IS ստուգված է բաժինը, ճիշտ տեսնում եք էկրանից, թե չէ։ Տեսեք, ասենք, ստեր նույնիսկ ինքը շապատվալ ուրերի, փետրվարի 15-ից 20-ի գերս ու հեքված ուրեր, հա, ասենք էսպիսի, դեթե նախորդ էջ գնանք, այն նախորդ շապատվան, հա, ու տարբեր էսպիսի կարևորող լուրերի ֆակտ-չեքի կա։ Հայաստանյան ֆակտ-չեքերներից մեկը նա կա, FIBE-ը, հա, հայտնի Դանիել Յովանիսյանի կազմակերպությունն է, իրազեք սպառողների ուղղություն կարծը։ Քաղաքացիների, իրազեք քաղաքացիների, հա, միավորումը։ Իրենք նույնպես շատ հետաքրքիր կոնտենտ իրականորելում են եւ ունեն այսպիսի շատ հավեսին մի բան, եւ տեսեք, օրինակ, այս մասը, նայեք, Վահե Հակոբյանը բնդում է շուրնուխում տները, կառուցում է կառուցվածքը եւ այսպիսի չափիչով ցույց է տալիս, որ սա կերսլուր է եւ կարող է կարդալ հիմնավորումները, աղբյուրները, որտեղ ինչ կարողացին, ինչ հաստացել եւ այլն, էլի այսպիսի շատ լավ բանա։ Գործիք չի հայկական, եւ չկա էլ հայկական այդպիսի գործիքներ առավելապես, բայց այս կայքերը քիչ թե շատ օպերատիվ է ուղղությամբ աշխատող են։ Իրականում Հայաստանում այլ ֆակտ-չեքերներ կան, բայց քանի որ այսքան համակարգ չեն, ոնց որ այս երկուսը, եւ ինչ որ տեղում արժան հավատացում խնդիր ունեն, ես սրանցով եմ բավարարում, նաեւ կա պետական ֆոչեք ԵՄ-ը, սա պետական փաստեր ստուգող գործակալությունն է, հա, պետական կայքն է։ Այստեղ այո, Արարի փողակն է, այդ Օրբելի, չգիտեմ ինչ։ Իրենց մոտ շատ հետաքրքիր ինֆորմացիաներ լինում են, բայց իրանց այդ միշտ պետք է զգուշ լինել, հիշելով, որ սա պետական է, այսինքն կա հավանականություն, որ չգիտեմ,
ինչ-որ տեղում միակոմալ լինի կամ ստուգի են։ Ես չեմ տեսել, չեմ շատ է խորացել, ես պարզապես երբեմն նայում եմ, որտեղ իրականում լինում են ինֆորմացիաներ, որոնք օգտակար են, պաշտոնական են, պետական են եւ կարելի է իր տեղը իմանալ, այցելել, հասկանալ ինչա կատարվում, հա։ Մոտավորապես ես հույս ունեմ մի քիչ պատասխանացի ձեր հարցին։ Եթե դուք այսպիսի գործիք ստեղծեք հայկական, չնա ֆոտո ստուգող, Telegram ստուգող կամ fake բռնող, հստակ շատ քիչ գործ արած կլինի, դեռ հաջողքով կօգտվել, բայց առանձնապես չկա։ Էլի կան հարցեր։ Լայ կորանան, ես եմ հանգած դեքի։ Դեն դիտարկում անեմ, հա, հիմնականում այդ fake news տարածողները, ես չգիտեմ կարծատիպային չնիչի, բայց Facebook-ում բարձր տարիքի մարդկանց մոտ է հիմնականում հանդիպում, ու ինչքան էլ որ մենք սովորում ենք կարող ենք կիրառել, ամենայնիվ այդ բացը մնում է, ու չգիտեմ, ինչ որ հստակ մեխանիզմներ կան, ինչ որ չգիտեմ, ինչ որպեսզի իրենք էլ էլի կարողանան օգտվել։ Շատ ճիշտ դիտարկում, հա, ու պետք է հասկանալ դա ինչ անել, ինչ լուծում անել, ասենք այդ հարցում երևի ծեր նման երիտասարդ էներգիայով լավ կաղապանով լիքը մարդկանց օգնության կարիքը կա, մեծերին պետք է կրթել, իրանք մերք են, շատ հասկանում եք, ասենք մեծ ջահելները ինտերնետի հետ մեծացել են, մեծերը շատ դեպքում մեկ էլ հանգարցակի ձեռներ ինտերնետ տանք էլ չգիտեն դրա հետ ինչ անեն, այնպես կորած վիճակում են, կոնե չգիտեմ, հույս ունեմ, որ ճահելները կփորձեն իրանց ինչ-որ բաներ սովորացնել, ցույց տալ համոզեն, կարող է օգնել։ Այս կամ էլ փորձով են սովորել, էլի, մի սխալվեն, ինչեւ իրանք է սովորել։ Կան էլի հարցեր։ Եթե չէ, ավարտենք։ Շատ շնորհակալություն Արթուր, Հովանդակալից, համապարփակ գնացմանը։